Բարլուսելի բարեկամներ, ողջունում ենք ձեզ մեր Տեր Հիսուսի անունով հիանալի օր է այսօր, օրը երեքշաբթի եւ այսօր մեր հյուրն է մեր շատ սիրելի Արթուր Սեթրակյան եղբայրը, որին շատերը ճանաչում են արդեն, որտեղ նա շատ հաճախ Facebook-ի մեջ լինում է։ Արթուր ջան, բարի ես եկել։ Արթուրը կյանքի խոսքը եկեղեցու հովի օգնականերից մեկն է, որը ծառայում է բանտերի եւ վերականգնողական կենտրոնում, մենք դրա մասին հետո կխոսենք, շատ կարևոր մի ծառայություն եւ իմ խնդրանքով Արթուր եղբայրը այսօր եկավ այստեղ եւ ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնեմ Արթուրին, շնորհակալ եմ ձեզ, մեծ պատիվ է ծառայել Աստծուն, ծառայել Աստծո խոսքով լինել այստեղ ապրամ եւ Փարթ իրոք Արթուր ջան, ինչ լավ է, չէ՞ որ եղբայրներով անկախ եկեղեցական պատկանելությունից, բայց իրար ճանաչում են եւ մի տեսակ ես առաջին անգամ որ Արթուր եղբայրի հետ հանդիպեցի, այնքան հարազատ էր այդ հանդիպումը, այնքան բնական էր, այնքան հոգևոր էր, կարելի ասել, որ կարծես թե հարազատ էին, կարծես թե երբեք օտար չենք եղել իրար, չէ՞ Արթուր ջան։ Փարթ իրոք քիչ առաջ դրա մասին մի քիչ մոտիկ արի։ Նոր քիչ առաջ դրա մասին էինք խոսում, որ իրականում երբ որ Աստծո սերը գտնում ես մարդկանց մեջ, դա կապում է մարդուն իրար, անկախ նրանից ծանոթ ես, թե անծանոթ ես, օտար անգամ մի անգամից կապում է, երբ որ մարդու մեջ Աստծո սերը գտնում Փարթ իրոք եւ չգիտեմ, եթե տեսել եք Արթուր եղբայրը հաճախ նկար է դնում Facebook-ի մեջ իր անցյալից եւ ներկա իր կերպարը այնքան տարբեր եւ Արթուր եղբայրի անցյալում շատ արկածախնդիր կյանք է ունեցել եւ Տերը կպել նրան, նա ապաշխարել է եւ իսկապես իր դիմագծեր անգամ Արթուր նայում ես, ասենք հեշտ չես, ես հիմա դու այդ նկարը ցույց չտայր, այս կամ ասենք չտնայի Facebook հեչ չէի պատկերացրի դու այդպեսի անցյալ ես ունեցել։ Իսուսին Տերը փոխել է։ Մի հատ դրա հետ կապված մեկ կարճ վկայություն։ Այո, իհարկե։ Տերը օրհնի ձեզ, սիրելիներս, Աստված օրհնի իրականում բոլորիդ, որ դիտում եք, հետևում եք, ինչի ոչ օրհնվում եք։ Ուրեմն մի օր եղբայրներից մեկը հերվում երիտասարդների հետ կանգնած է լինում, ես էլ հերվում եմ լինում, մեկ էլ ցույց է տալիս, ասում է, նայեք ժամանակին հանցագործ ա եղել, այդ կյանքի մեջ ա եղել, զոննայող ա եղել, բանսես ցույց է տալի ու վկայում է իմ մասին, դե Աստված ոնց է փոխել կյանքս, երիտասարդները նայում են, մեկ էլ ասում են, հեչ չի երևում, որ զոննայող ա եղել, ու հետո երիտասարդները որ գնում են, գալիս է ծառայողը ինձ մոտ, իրար հետ խոսում ենք, ասում Արթուր երիտասարդներին քո մասին էի վկայում ու ասացի, որ գիտեք ժամանակին հանցագործ ա եղել, հիմա հավատացյալ է, ապաշխարել է, զոննայող ա եղել ու ասեցին հեչ չի երևում, որ զոննայող ա եղել, Ես նայեցի եղբոր աչքերին, ուրախացա, ասի, Փարք Հիսուսին փաստորեն էլ ոչ մի բան չի երևում անցյալից։ Փարք Հիսուսին, այո, ուրախանալու առիթ է, այո։ Բայց զորավոր է այդ վկայությունը, գիտես Արթուր, իսկապես նայեք, ասում են, Աստված հրաշքներ անի, մեծ հրաշքներ անի, տեսնենք, հավատանք, չէ, ասենց բաներ են ասում շատ հաճախ մարդիկ, բայց իրականում որն է Տիրոջ ամենամեծ հրաշքը, երբ որ Աստված արարում է։ Այո։ Նա քո կյանքդ արարեց։ Հինը նոր է սարքում։ Հինը ոչնչացրեց եւ նորը սարքեց։ Հները անցան եւ ամեն բան։ Սա ամենամեծ հրաշքներից գլուխ գործոց կարելի հանճարեղ գործ է, երբ որ Աստված անում է։ Մարդուն փոխում է, ինչը կարող մարդուն փոխի։ Իրականում ես հավատում եմ, որ Աստծո սերը երբ որ կպնում է մարդուն կամ շատ անգամ հարցնում են ինձ, հա, ինչ եղավ, ոնց եղավ, որ ապաշխարեցիր, Աստված ասում երկու տեղ կա։ Ասում է իմ ուզած չափով տրտմությունը տանում է ապաշխարության եւ մյուսը իր ուրախությունը, իր սերը, իր քաղցրությունը մեզ տանում է ապաշխարության։ Ու եթե այս երկուսը հետո ես համաձայն եմ, որ այս երկուսը միասին է գործում։
ոչ թե միայն տրտմությունը Աստծո ուզած չափով, այլ նաև այնտեղ Աստծո ուզած չափով ուրախությունը, խաղաղությունը, այդ ինքը պետք է համատեղ գործ, այդ քաղցրությունը, այնտեղ ավելի շուտ ռոմանացիները քաղցրությունը ասում, Աստծո քաղցրությունը, այս երկուսը միասին սենց ստեղ նեղվում է, ստեղ աշխարհի բեռնա, ստեղ աշխարհի հոգսն է, հոգնածներ ու բեռնավորվածներ, ստեղ իրա քաղցրությունը, ու սենց էսի համատեղ է, այլապես մենք կընկնենք ծայրահեղության մեջ, Հուդայի պես կարող է ինքնասպանել լինես կամ չգիտեմ, էլի, փառքասուն ես մի կողմից Աստծո քաղցրությունը ձեռքից բռնում ու միանգամից քաշում է։ Այո, դա ակնհայտորեն է։ Այսինքն երբ ես հասկանում, որ դա Աստված էր, որ ներգործեց կամ ինչ որ ուղղորդեց կամ ինչ որ գործ արեց քո կյանքում, երբ որ խրատը եւ ուրախությունը կամ խրատը կամ խաղաղությունը իրար հետ է։ Միասին, այո, անպայման։ Միանշանակ դա ուրեմն Աստծո ձեռն է։ Արտուր ջան, չգիտեմ, հարցից հարց է բացում, զրույց ենք էլի, սրտից սիրտ։ Քանի որ դու այդպիսի անցյալ ես ունեցել, կուզեմ հարց տամ, ինչը կարար ուրիշ փոխեր մարդուն։ Ուրիշ ինչ այլ ընտրանք կար, որ կարող էր մարդուն փոխել, ուղղակի բնույթը փոխել։ Գիտեք, անկեղծ ասած, բոլոր հանցագործները, մեծ մասամբ հանցագործները իրենք ուզում են փոխվել։ Գիտես, գալիս է ժամանակ երիտասարդական տարիներին սենց, չգիտեմ, քաշվում ես այդ ամեն ինչի մեջ, կայանալու համար, չգիտեմ, ուղղակի պաշտպանվելու համար, կամ չգիտեմ, դուրդ գալիս է ինչ, մտնում ես այդ ամեն ինչի մեջ։ Երբ որ գնում ես, ես միշտ բացատրում եմ այսպես, մեր ժամանակում, սովետական միության ժամանակներում, խորհրդային միության, խնձոր շաքարաքլորներ կային։ Վրան քաղցր բարակ շերտ է շաքարաքլորի, մեջը խնձոր է։ Թթու խնձոր, Ես միշտ այսպիսի բան եմ բացատրում, ասում եմ նման է այդպես այդ վրի բարակ շերտ, կայանալ, բան դրսևորվել, խոսքը տանցնել մի փոքր, հասնում ես դառնությանը։ Ու երբ որ հասնում ես այդ դառը իրականությանը այնտեղ դու հասկանում ես, որ սա չի ճշմարտությունը։ Ու համարյա բոլորն են ուզում դուրս գան այդ կյանքից, հանցագործ կյանքից, համարյա բոլորն են ուզում երջանիկ ապրեն։ Ոչ մեկ չի երազում բանտերում փտի, ոչ մեկ չի երազում ընտանիքները քանդվի։ Բայց գիտես, լինում է ժամանակ, որ ուզում ես դուրս գաս, բայց ճանապարհը չգիտես։ Հա, ինչ-որ սիստեմի մեջ ես հայտնվել, որ Այո, իսկ ճանապարհը այսպես խելոք մնալ, ամուսնանալ, ընտանիք ունենալ, երջանկանալ չի օգնում։ Մի օր ոնց որ տիրոջ հետ զրուցում էի, ասում էի, ոնց եղավ էլի, որ ծնողիս մոտ չստացվեց, եղբորս մոտ չստացվեց, հարազատներից, բարեկամներից, ընկերներից մոտ չստացվեց իմ կյանքի փոփոխությունը, դե բոլորն էլ ուզում են կյանքդ փոխվի։ Խրատ են տալիս, չէ՞ բան։ Հա, ու հանկարծ քո մոտ ստացվեց, ոնց է։ Ասես, որովհետև ես եմ մենակ խաչվել այդ մեղքի համար։ Ես եմ միայն գին վճարել այդ մեղքի համար։ Դրա համար միայն իմ միջոցով կարողացար ազատություն ունենալ։ Դե չէ բոլորը ու պակաս չենք սիրում մեր ընտանիքներին, չէ՞։ Պակաս չենք սիրում մեր հարազատներին։ Ինչի մեր հարազատին սիրում, երեխաներին, հարազատին, ընտանիքին, հա, սիրում ես, բայց չես կարող հանուն իրանց թողես ինչ-որ բան։ Թողես ինչ-որ կախվածություն կամ գերություն, որովհետև ստեղ արդեն խառնում ես դրա համար գին վճարողին։ Երբ որ Հիսուսին դու գին վճարողին խառնում ես այս ամեն ինչի մեջ ազատագրման կամ լավ ապրելու կամ ազատ լինելու այդ մեղքից ապրելու մեջ, ստացվում է ինչ-որ բան։ Որտեղ հեղինակն է, հենց դրա համար զոհվածը, հենց դրա համար կյանք տվածը, անուն թափողին խառնում ես այդ իրավիճակի մեջ, հարցերդ լուծում է։ Ինքը արեց այդ գործը։ Այո, միանշանակ, չենք կարա մերժենք, չենք կարա։ Շատ անգամ ասում են, դե դու կամքի ուժ ունեիր կամ շատ անգամ կարող են մենք վաղուց կամքի ուժը, երբ որ մեղքի գերի ես, վաղուց վաճառել ես, վաղուց փոխել ես ինչ որ բաների հետ, չեմ կարծում, որ ինչ որ մեկը կա, որ իր ուժով ու կամքի զորությունով կարող է մեղքի գերությունից ազատվել։ Այսինքն ինչ հզոր էր այդ ուժը, երբ որ մտավ քո մեջ, խոսքը Այո, հզոր խոսքը ու քեզ կտրեց ինչ-որ բանից եւ դա դու ուրախությամբ ընդունեցիր։ Ավելին ասեմ, անգամ Պողոս Առաքյալի խոսքերն եմ հասկանում, որ ասում է, ինչ որ ինձ շահ էր, ես այն վնաս համարեցի, աղբ համարեցի, mən Քրիստոսին շահ եմ։ Գիտեք, թվում է իհարկե մենք տանջվում ենք, բայց արդեն ինքան ենք մեջ այդ ամեն ինչի հանցագործ աշխարհի, թվում էր քեզի շահ էր, օգուտ էր։
Հարցերը իր լուծում գալիս էին քո մոտ, հարցերը իր լուծում թե զանգով, թե չգիտեմ ոնց, քո ֆինանսներ ունեիր, իհարկե նրա հետևում վտանգներ կար թաքնված, որ կարող օրերից մի օր դու խփեիր, քեզ խփեին, մահ կամ բանտ, գերեզման կամ Աշկի տավչև ունեիր այդ ամեն ինչը, քո հաշվարկների մեջ կար։ Այո, անգամ մենք այսպես իրար վրա կրակել ենք մարդկանց, որ իրար վրա թե ով սախ կմնա, թե ոնց, չգիտեմ ուղղակի ոնց է։ Հիմա հիշում ես, ես մեկ-մեկ իմ մասին անկեղծ որ պատմում են, չեմ ուզում իհարկե իմ վկայությունը չեմ ուզում ինձ մեծարի, այլ ուզում եմ Քրիստոսի կատարած գործ ավելի շատ ցույց տամ։ Գիտեք, երբ որ իմ մասին պատմում են կամ իմ անցյալի մասին իմ ընկերները, բանտային ընկերները, գաղութի կյանքով ապրած ընկերներս պատմում էին, ես ապշած, ես ու ես իրոք քիչ թե շատ ուզում էի վերհիշեի դրանք ու երազի պես էր, անկեղծ եմ ասում, երազի պես էր այդ ամեն ինչը ինձ համար։ Ոնց որ ես երազի մեջ եմ եղել ու ոչ թե ոնց որ արդեն որ տեսնում ես, որ խավարի իշխանությունից այդ որ ոնց է ասում սաղմոսների մեջ ասում է բաց իմ աչքերը որ չննջեմ խավարի մեջ, բաց իմ աչքերը որ տեսնեմ քո հրաշքները, չքնեմ խավարի մեջ, չմնամ մահվան մեջ, այդ խավարի ճիրանը, բաց իմ աչքերը որ տեսնեմ քո հրաշքները, դու ամեն օր անում ես, պահում ես, այնտեղ մի լավ բան էլ կար, որ խավարի մեջ չննջենք, այսպեսի մի հատ բառ կա, որ մենք խավարի մեջ ասա մեռած մարդը միթե քեզ կարող է գովաբանել։ Խավարի մեջ ննջում էինք Խավարի մեջ ու ննջում ենք ու ննջած ենք, երբ որ արթնացանք, ասենք ես ինչ եղավ, խավարի իշխանությունից դեպի լույս, դեպի թագավորություն Հիսուսի։ Ինչ էիդ հասկանում կյանքից։ Չէ, ներողություն, ուրիշ ձև եմ ուզում ձևակերպեմ։ Ինչ էիր վայելում կյանքից։ Գիտեք, սկզբում կարող է այդ վայել կասվածը հեղինակություն վայելել, հա, ճանաչելություն վայելել, զանգես էստեղ, հարց լուծվի, գնաս էստեղ, ես նայում եմ նույն այսօր կա, բայց արքայության մեջ, Աստծո արքայության մեջ քաղցր ձևի, դες այն ժամանակ գնում էինք ես ինչ քաղաք, ես ինչ երկիր, մեզի դիմավորում էին հանցագործները։ Այսօր գնում ենք այս ինչ քաղաք, այս ինչ երկիր մեզ դիմավորում են հավատացյալները, այսինքն սատանան խաբել էր, որ առանց դրա կյանք չկա կամ դրանով նայ Հիսուսը նույնն է, կամ ընկերները, մի օր հիշում եմ, երբ որ ապաշխարում էի, գալիս էի Տիրոջը, սատանան խաբեց, ասեց, սատանան ուզում էր խաբել, ասում էր, գիտես, երբ որ գնաս, Աստծուն մենակ կմնաս, թողեն ընկերներդ քեզ։ Ու գիտեք, անցան տարիներ ես ապաշխարեցի, եկա Աստծուն ու ընկերներով, եղբայրներով մի օր մի ռեստորանում էինք, հաց էինք ուտում, լավ ժամանակ ունեցանք, հետո գնացինք հաց ուտելու ու բավականին մեծ թիմով հաց ուտելուց հետո դուրս եկանք, երբ որ ռեստորանի դեմը կանգնած էինք, արդեն իրար ստեսություն էինք անում, այնքան նմանացրեցի այդ հանցագործ աշխարհում, որ մտնում էինք միտեղ, հարցեր էինք լուծում, հաց էինք ուտում, հետո դուրս էինք գալիս ռեստորանի դեմը ստեսություն էինք անում, արդեն ամեն մարդ բաժանվում էր իր ճանապարհով ու այդ պահը, երբ որ ես դուրս եկանք ստեսություն բոլորին արեցի, ինձ Աստված հիշացրեց, բա սատանան ասում էր մենակ կմնաս։ Ու ես ասի սատանա դու պարտված ես, հենց այդտեղ երկինք նայեցի ու ասի սատանա դու պարտված ես, դու սուտասան ես, տես ինչ ընկերներ տվեց Աստված ու որակյալ ընկերներ Փառք Հիսուսին։ Արթուր ջան, ես շատ տեղյակ չեմ այդ աշխարհից, կանամ էլի մի քանի հարցեր։ Իհարկե։ Շատ տեղյակ չեմ, բայց ինչ որ լսել եմ ճշտի մասին, ասենք որոշակի հասկացողություններ ունեն, չէ՞, ճիշտ է մնում։ Հետո խոսալու մեջ, ասենք իրար հետ հաղորդակցության մեջ ինչ որ չափեր կա, որ պետքա պաշտպանվի, ավելնորդ բառեր չասվի, բան չէ։ Մի քիչ դրա մասին խոսած, ուղղակի հետաքրքիր է։ Գիտեք, ավելի արեք ինչ է այդ աշխարհի համար ճիշտը։ Ոնց են ճշտի հետ վերաբերվում։ Բարի։ Նայեք, այդ աշխարհում առաջին անգամ որ միգուցե լսել ենք կամ հետևել ենք այդ ամեն ինչին ճիշտը մի հատ է բառին կամ հասկացողությանը ճիշտը մի հատ է։ Հա, ասում են ճիշտը մի հատ է, այո, երբ որ ես եկա Աստծուն, այդ ժամանակ հասկացա, որ իրականում ճիշտը մի հատ է։ Այսինքն դու շարունակում ես դեռ ճիշտը փնտրել։ Իհարկե, ասեմ անկեղծ, բոլոր ճիշտ փնտրողները, արդարություն փնտրողները փորձում են այնտեղ գտնեն։
այդ ամեն ինչը։ Իհարկե չեն գտնի, հա, որովհետև ինչ եղավ, երբ որ ես արդարություն էի փնտրում, երբ որ ես ճիշտ էի փնտրում, ես ինքս այնտեղ անգամ հանցագործ աշխարհում արդարության համար, ճիշտի համար հալածվել եմ։ Պաշտպանել եմ ես մեկին, վնասվել եմ ես, կանգնել եմ մեջքես մեկին, վնասվել եմ ես, կամ հարցեր եմ ունեցել ուրիշների հետ։ Մարդիկ ասում են, մենք քո հետ հարցեր չունենք, դու խես սրանց համար խառնվում, ինչ ես մեր հետ վիճվում, ես սրանց համար մենք քո հետ հարցեր, այդ արդարության ծարավը ամեն մեկի մեջ կա։ Ես մտածում եմ ամեն մեկի մեջ կա ու դա վերստին է դրված։ Ես մտածում եմ այդ արդարության ծարավը Աստծուց է դրված ամեն մեկիս մեջ։ Ուղղակի ամեն մարդ տարբեր տեղեր են ուզում փնտրեն ու երբ որ հետաքրիր էր ես ճշմարտությունը ասում եի ճիշտը մի հատ այս անգամ մի հատ ամաչելով հիմա կարեմ ասեմ որ ասում եի հանցագործ աշխարհը սուրբ կյանք է այդտեղ էլ մի հատ կներես Հիսուս ջան էլ Հիսուսը չդիմացավ ասեց արի ցույց տամ արի քեզ ցույց տամ որն է սուրբ կյանքը իրականում սենց համամաչելով եմ ասում համել ինքը ասեց լավ դու սուրբ կյանք ես փնտրում դու արդարություն ես փնտրում դե արի քեզ որովհետև ասեց դու խավարի մեջ լույս ես ման գալիս դու սևի մեջ սպիտակ ես ման գալիս դու ճշմարտությունը գնացել ես մի վայրում ես փնտրում որ երբեք ամբողջ կյանքդ բավարար չի լինի գտնելու որտեվ ինքն է ճշմարտ արի ես քեզ ցույց տամ ոնց որ դու ճշմարտություն փնտրող մարդ ես ոնց որ դու արդարություն սիրող մարդ ես արի ու ինչքան մարդիկ այդպես հայտնվել են եկեղեցում Աստծո արքայության մեջ որտեվ արդարության ծարավ են եղել իսկ Աստված ասում է ծարավի վրա ես կթափեմ իմ անձրևը կբերեմ ու փառք Աստծուն բերեց ասեց արի լը ցույց տամ քեզ ու հասկացա որ ճիշտը մի հատ այո ճիշտ են ասում ճիշտ հայտնություն ունեն ճիշտը մի հատ է բայց թե որն է այդ հայտնությունը չունեն այո ճիշտը Հիսուսն է որտեվ իր խոսքն ասում ես եմ ճշմարտությունը ճանապարհը եւ կյանքը որ այդտեղ հանձնվեցին հասկացանք չէ իրականում ինչ լավ է որ գթար մեզ կանչեցիր մեզ այլապես մենք միգուցե չգայինք էլ չկարողանայինք էլ մենք այդքան չգիտեմ չենք կարա Հիսուսին եթե ասում է դուք ինձ չընտրեցիք ես ձեզ ընտրեցի եթե ինքը չընտրեր սուտ էր մենք չէինք կարող էլի հաստատ դրա համար որ ասում է կամքի ուժունը սուտ է հաստատ ինքը արեց Արթուր ջան մի հարցել ու գնանք առաջ ինչպես արձագանքեցին ընկերներդ այն աշխարհի այսպես ասած անցյալի ընկերները որ գուցե հիմա շատերը չգիտեմ եթե ապաշխարել են թե չէ մի քանիսները բայց ինչպես արձագանքեցին քո ապաշխարությունը գիտեք հետաքրիր էր երբ որ վերջին անգամ արդեն մի քանի անգամ դատվածությունից հետո վերջին անգամ Հոլանդիայում էի հայտնվել բանտում ու նոր անգամ Հոլանդիա Գերմանիա այստեղ Արթուր ջան դա հա Տերը իրականում փառք Հիսուսին էլի ասենց ձերքս բռնած անցկացրել է այդ ամեն ինչի մեջ ընկերներ ունեմ որ այսօր նկարները նայում ես չկան բոլորին սպանել են բոլորը մահացած են բայց ուղղակի Աստված ողորմեց ու փառք Իրանին գիտեք հետաքրիրը որն է որ երբ որ վերջին անգամ բռնվեցի Աստված գիտեր ում հետ գործ ունի ինչ խնդիր է իմ առաջ դրված ինչ չեմ կարողանում հաղթարեմ ու ինձ մի sense ներսից ձայն էլի ասեց Արթուր կամ ես կամ քո հեղինակությունը վաու ու ես ասի Տեր իմ Աստված ասի տարիներով ձեռք եմ բերել ես հեղինակություն ես ճանաչելությունը անունը արյուն թափելով ոստիկանների հետ վիճվելով հանցագործների հետ վիճելով եւ մի վարքանում ես գիտակցում եի վсё ես էսի դնում եմ զոհասեղանին ես հասկանում եի վсё կորցնում եմ ու անգամ մի օր չգիտեմ Աստված ասաց թե սատանան ասաց դու գիտես որ քո անունը էլ ոչ մի դեր չի խաղալու թե մականուն որպես թե անուն որպես էլ դեր չի խաղալու այդ աշխարհում էլ այդ աշխարհում որ ասեն էս ինչ է էլ ոչ մեկ հաշվի չի առնելու ես գիտակցաբար հասկանալով որ այլևս այդ անունը ոչ մի դեր չի խաղալու ոչ մի իշխանություն չունենալու այդ աշխարհում ասցի ինչի՞ս է պետք այո ես համաձայն եմ թողել ոչ միտեղ պետք չգա այդ իմ անունը ու Աստված ասեց կամ ես կամ քո իշխանությունը կամ քո հեղինակությունը ես ասի ձեր քեմբերես ինչ բաներով մի վարքանում թողեմ ասեց ես քեզանից ուզում եմ այն ինչը քեզ սպանելու է բայց ընկերներս ինչ կասեն հեսա դրան կանրադառնամ
քեզանից ուզում եմ վերցնեմ այն, ինչը քեզ սպանելու է։ Այո։ Ու հետաքրիր մի բան ասեց, ես կտամ քեզ մի իշխանություն, մի հեղինակություն, որ վեր է այդ քո ունեցածից։ Իհարկե մենք այդ ժամանակ չենք հասկանում, մենք այդ ժամանակ չենք պատկերացնում։ Այսօր ես տեսնում եմ այդ ինչա։ Այդ ժամանակ տվել էր իշխանություն սատանան, հեղինակություն, կործանում էր մեզ ու կործանում էր մեզանով։ Ու այսօր Աստված տվել է մեզ իշխանություն, հեղինակություն, կյանքա տվել մեզ ու կյանքա տալիս մեզանով։ Ու հետաքրիր տարբերությունը ու այն մարդկանց մի խոսքով շատ այն մարդկանց որոնք պատկերացնում ես չգիտեմ այդ աշխարհումով դու գնում ես ձեռքերդ դնում ես իրանց գլուխի վրա իրանք խոնարհվում են քո Տեր Աստծուն աղոթում ես որ իրանք ապաշխարեն իրանց մեղքերը ներեն ու ասում ես ների իրանց սխալները Այսինքն դու Աստծո հեղինակության համասկսեցի այո ու Աստծո հեղինակությունը դրեցի զորասեղանին Աստծո հեղինակությունը շատ քաղցր բան չկա անդրադառնանք ընկերներին գիտե բանտում շատ մտածում էին ընկերներս ու սատանան ասում էր որ մենակ կմնաս ընկերներդ կթողեն քեզ որտեղ մենք ընկերների հետ էինք այդ ամեն ինչը վերջը թիմային էր հարցեր լուծել կռիվներ եւ այլն գիտեք հետաքրիր մի բան ասի ես ընկերներիս կկորցնեմ Աստված մի օր sense մի հատ լավ բան դրեց սրտիս մեջ ու ասեց Արտուր այն ընկերը որ իմ համար քեզ կթողի մի վարքյան շուտ քեզ թողի քողոքուտնա մի մտածի մի վախեցի այսինքն Աստծո համար եթե մարդիկ կան քեզ կթողեն Աստծո համար դա քեզի օգուտ է ում է պետք մարդիկ քո կողքին որոնք Աստծո կարևորությունը չեն կարևորում Աստծո ներկայությունը չեն կարևորում չեն կարող մնալ հա Առաջի Սաղմոսի վերջում ասում է եւ մեղավորներ արթաների ժողովքում չեն կարող մնալ Գիտեք հետաքրիր մի բան բացահայտեցի երբ որ եկա Աստծուն ես հասկացա ովքեր որ սիրում էին իմ իշխանությունը ովքեր որ սիրում էին իմ դիրքը ովքեր որ սիրում էին իմ անունը որի տակ միգուցե ծածկվում էին պաշտպանվում էին նրանք տխրեցին որ ես եկա Աստծուն իսկ ովքեր սիրում էին իմ անձը որպես մարդ որպես Արթուր որպես ընկեր նրանք ուրախացան Ու Աստված այդ տարբերությունը ցույց տվեց։ Ասեց նայ սրանք սիրում էին հեղինակությունը, որովհետև դու նրանց պաշտպանում էիր, դու նրանց հարցերը լուծում էիր, դու նրանց թիկունքում կանգնած էիր։ Իսկ սրանք սիրում են քո անձը, քո էությունը, դու կլինեիր հանցագործ, կլինես հավատացյալ, կլինես ոստիկան, կլինես բժիշկ, կլինես ինչ ուզում ալինես։ Քո հետ են, քեզ սիրում են, քո անձն են սիրում, ոչ թե քո դիրքն են սիրում։ Հիմա ինչքան մարդիկ, երբ որ մենք մեր պաշտոնից կամ դիրքից կամ աշխատանքային ինչ որ պաշտոնից, երբ որ դուրս գանք, ինչքան մարդիկ վերջ-վերջո այդվում են, կրճատվում են, որովհետև իհարկե էլի նորմալ է, որովհետև գործի բնույթով էին քո հետ կապնված։ Բայց վերջ-վերջո դու ապրում ես կյանքը, շարունակում ես կյանք անկախ նայած որ երկրում ես, անկախ նայած որ բնակավարում ես, դու շարունակում ես նրանց հետ ապրել, հավաքույթներ, ճաշկերույթներ, չէ, ընկերություն ես անում։ Ու Աստված ասեց ես քո կողքին կթողեմ ընկերներ, որոնք իմ համար երբեք քեզանից չեն խռովի։ Իմ համար երբեք քեզանից չեն ամաչի։ Ընդհակառակը իհարկե շատ իմ ընկերներից շատերը ովքեր հալածում էին, ասում էին՝ «Լավ, Արթուր, ես ինչ ես ընտրել, ես ինչ ես անում»։ Անկեղծ եմ ասում, երբ որ ես հստակ կանգնեցի այդ ճանապարհի մեջ, շարունակական գնացի Քրիստոսի հետևից այդ ճանապարհով, նրանք հայտնվեցին իմ կողքում աղոթքի խնդրանքներով ընտանիքի խնդիրներով Աստծուն գալով ինձ հետաքրիր պատմություններ եղավ որ ովքեր ինձ կոպիտ ասած ասում էին խելքի արի սուր ես գնում ես ինչ ես անում նրանք եկան այն հոբի պես եկան ես իրանց համար սկսեցի աղոթել անկեղծ եմ ասում ես տեսնում եմ երբ որ մենք հստակ ենք կանգնում մեր որոշման մեջ Աստծո ճանապարհով քայլելու որոշման մեջ մենք տեսնում ենք մարդկանց պիտանի ենք լինում ու այն մարդկանց որոնք որ հակառակվել են քո այդ ճանապարհին այո նույն մարդկանց վաղ թե ուշ այո որովհետև նրանք քո մեջ տեսան Աստծո իշխանությունը եւ այն հրաշքը որ Աստված արեց քո կյանքում ամեն ամեն տեսանելի ձևով շատ կարևոր է գիտեք մի բան եմ հասկանում որ շատ կարևոր է այս կյանքում իհարկե միգուցե տեսակն է թե չգիտեմ ինչն է բայց ես հանցագործ կյանքնել էի այ ոնց որ ասացի սուրբ էի պատկերացնում
ճիշտ էի մոտենում այդ ամեն ինչին, հավատարիմ էի այդ օրենքներին, հավատարիմ էի այդ ամեն բանին, Աստված ասում է, չէ, ասում է, եթե բանին ուրիշինի մեջ հավատարիմ չեղար, ոնց քոնը քեզ կտրվի, չէ, օտարի մեջ հավատարիմ չեղար քոնը, Աստված տեսավ, էսի օտարինի մեջ հավատարիմ է։ Հլարի, արի ես քեզ քոնը տամ։ Ճիշտ Պողոսի կյանքի պես ես ապրել, կարելի ասել։ Իրականում 10 նախանձավոր ես եղել արդարության։ Հա, իրոք նախանձավոր եմ եղել արդարության։ Ես շատ ուրիշների համար իրոք, ուրիշների համար այսպես ասած գնացել եմ մեծ խնդիրների նեղին օգնելու համար, որ վրային տվել բոլորը, ես կանգնել եմ նրանց կողքին, ես հետո բոլորը չեն եղել, ես մենակս եմ կանգնել, ես մենակս եմ այդ ամեն ինչը տարել, բայց չեմ զղջացել, չէ, որովհետև էդի միգուցե էդի որոշված չի, էդի քո անունը փառավորելու համար չի, դու ընդհանրապես կանգնում ես, ուղղակի էդի քո ներսի կանչն է, արդարության համար հալածվում են մարդիկ, ու Քրիստոսը ինքը դες չարչարվեց, ինչի համար Արդարության ճշմարտության չարչարվեց ու նորմալ է արդարության համար միշտ հալածվում ես մանավանդես աշխարհում մի խոսքով երանելի է չգիտեմ Քրիստոսի հետ շատ ուրախ ամեն օր ավելի ձուկը ջրում դու գտար քո տեղը Քրիստոսի մեջ դու քեզ ճանաչեցիր դու հիմա ապրում ես լիարժեք կյանքով ընտանիքիդ հետ ընտանիք ունես սիրո հայր հրաշալի հայր իր զավակների համար Եվ այդ ամեն ինչի հեղինակը Հիսուսն է։ Ամեն։ Նա ի սկզբանե քեզ ընտրել էր։ Դու ընտրված էիր հենց ի սկզբանե։ Հավիտենությունից։ Այնքան շնորհակալ եմ։ Փարտիրոջ Արթուր ջան։ Գիտեք, մի լավ բան կա Պողոս Արաքյալն ասում է, շնորհակալություն Աստծուն, որ հավատարիմ համարեց եւ ծառայության մեջ կանչեց մեզ։ Գիտես, մեկ մտնում ես ծառայության մեջ շնորհակալություն ես հայտնում Աստծուն մտնում ես ծառայության մեջ մեկ է ստացվում աճում ես բան մոռանում ես որ շնորհակալություն քեզ որ հավատարիմ համարեցիր արդեն գիտես իբր թե դու մեծ գործ ես անում Աստծո համար իբր թե դու արդեն չգիտեմ չէ միշտ շնորհակալություն Աստծուն որ հավատարիմ համարեց եւ ծառայության մեջ կանչեց մեզի ուղղակի ողջ փառքի իրեն շնորհքը շնորհակալ լինել նշանակում է ընկալել Աստծո շնորհքը ըմբռնել ներծածվել Աստծո շնորհքի մեջ եւ դա շատ կարեւոր բան է ճիշտ ես ասում շատ կարեւոր է իրականում որ հասկանանք որ եթե Աստված չլիներ մենք չգիտեմ որտեղ կլինենք ու դա ամբողջ քո ծառայողական ընթացքում կյանքի ընթացքում ամբողջ քո կյանքի ընթացքում պետք է հասկանաս եթե Աստված չլիներ մենք չէինք կարող հաստատ բայց Փարտիրոջը որ Աստված կա ամեն միանշանակ ճիշտն ասած երգ է ընտրել բայց գիտես ժամանակը ուզում եմ զրույցը ավելի այսպես գնա առաջ հիմա մենք խոսացինք քո անցյալից քո անցյալի արկածներից խոսացինք պատմեցիր քո վկայությունը տվեցիր ինչպես ես ապաշխարել ինչ կյանքից Աստված քեզ բերել հաստատել իր արքայության մեջ եւ այսօր քո ծառայությունը շատ կարեւոր սրա մասին էլ մի քիչ խոսանք եւ նյութը նաեւ Արտուր եղբայրը նյութ ունի խոսալու բայց ժամանակ ունենք նեսօր կհասցնենք հիմա քո ծառայության մասին եմ ուզում մի քիչ պատմես բանտերի իսկական քո պրոֆիլի, այսպես ասած, ծառայությունը, որովհետև դու անցել ես այդ ճանապարհով եւ դու գիտես ինչպես վարվես բանտարկյալների հետ եւ նրանց հետ ովքեր նարկոտիկով բռնված են, չէ, եւ տարապում են դրա մեջ ունեք վերականգնողական 3 կենտրոն, ինչպես հասկացա, եւ նաեւ բանտերի ծառայություն։ Մի քիչ պատմի դրա մասին Արտուր ջան, թե կարելի է։ Գիտեք, նորից վկայությունից սկսեմ, երբ որ առաջի անգամ հայտնվեցի բանտում, ես մի փոքր բանտի այդ դրան վրա այսպես պատուան կար որտեղից կերակուրը տալիս էին երբ որ մի օր մի հսկիչի հետ խոսում էի աշխատողի հետ խոսում էի այդ պատուանից փոքրիկ ինքը այն կողմից ես ներսից խցի խոսում էի ու
ասեց դե լավ Արթուր ջան ժամը 6-ն է ես պետքա դուրս գամ Սմենը հանձնում ենք պետքա դուրս գամ բանտից ու երբ որ ասի դե լավ ստեսություն գնում էր այսպես ոդքերի հետևից աչքերս գնաց sense ու պատկերացրեցի որ հեսա ինքը գնում է դուրս գա բանտից ասի աստված ջան կլինի մի օր ես եմ մտնեմ բան դուրս գամ էլի չմտնենք մնանք դե որ բանտ մտնում ես գնաց տամիսներ տարիներ ու չէի պատկերացնում էդի ոնց կլինի միգուցե դատարանից ազատեն արդարացնեն կամ չգիտեմ բայց երազում էի մտնեմ բանտ ու դուրս գամ չմնանք այս խցում չգիտեմ խի այս փափագը անգամ հավատացյալ չէի բանտարկված էի այդ ժամանակ այդ ժամանակ բանտում էի առաջի անգամ բանտարկված ասի աստված ջան կլինի ասի մի օր ես էլ մտնեմ ու բանտ ու դուրս գամ sense չմնամ էլի բանտում որտեվ ասա ժամը 6-ն արդեն դուրս են գալիս մտել էին առավոտյան գնում ու անցավ մոտ 7 տարի 2005 թվական 98 թվականն էր որ առաջի անգամ բանտարկվեցի անցավ 7 տարի 2005 թվին երբ որ ապաշխարեցի չեմ հիշում ձմռանն էր թե երբ էր մեր Էդիկ Պետրոսյանի այդ բանտ էին գնում Էդիկ եղբորը ես եղել եմ բանտի ծառայության մեջ բանտ էինք այցելում գնում էինք բանտ մտանք բանտ ավետարանը քարոզում էինք ամեն խցեր աղոթում էինք բան մեկ էլ մեզ ուղեկցող հսկիչը ասեց Արթուր ասեց բան ժամը 6-ն է պետք է արդեն դուրս գանք բանտից որովհետև Սմենը պետքա դուրս գա ովքեր մնում են մնան ովքեր ոչ գնում են որ բանտի դռները փակվում են արդեն հիշեցի ու երբ որ ես դուրս եկա վերջի դուռը պատկերացնում եք բանտի վերջի դուռը դուրս եկա աստված ոնց որ թխկացներ մեջքից ասել շրջվի հետ նայի բանտի դռները քո հետևում են այլևս ու ես հիշեցի որ 7 տարի առաջ դա փափագել եմ երազել եմ առանց հասկանալու անգամ այն ժամանակ գաղափար չունեի աստծուց գիտություն չունեի աստվածաշնչից ընդհանրապես ասես դու 7 տարի առաջ խնդրել էիր այս բանը ու ես այդ օր առավոտը մտա երեկոյան ժամը 6-ին դուրս եկա ասում տեր ինչ հրաշք է դու տեսել էիր այս օրը ես չէի պատկերացնում անգամ բայց դու տեսել էիր այս օրը ես մենակ խնդրել էի ես մենակ առանց հասկանալու չգիտեմ որտեղից այդ միտքը բայց խնդրել էի ու երբ որ մտնում էինք բանտ այո աստված հենց ապաշխարել եմ եկել եմ Հայաստան ինձ բանտ Հոլանդիայի բանտից դեպորտ են արել եկել եմ Հայաստան ու սկսել եմ արդեն հենց բանտերի ծառայության մեջ եմ մտել ու հետաքրիր էր որ բանտ էին գնում ընկերներից միջանցքում բանտի տեսնում էի կամ սենց կամերներից լսում էին որ ես եկել եմ բան գոռում էին Արթուր մեր կամերել արի կամ տղաներից միջանցքում տեսնում էի հա կամվոյները տեղ էին տանում կամ sense պատահական ის ինչի համար են բռնել այս անգամ ասում այս անգամ ես եմ եկել չեն բռնել այսինքն ոնց զարմանում էին իրականում sense այսինքն ասում եմ այս անգամ այդ ժամանակ ավետարանն էլ ձերքից մեջ էր ասում այս անգամ ավետարանով եմ եկել ասում են մի բան կա այս Արթուրը սարքում է եկել ասते մի բան չէին պատկերացնում չէին հավատում ու երբ որ տարբեր խցերից գոռում էին մի օր Արթուր մեր կամերել արի Արթուր մեր կամերը արդեն ամբողջ բանտում տարածվել էր որ ես մտել էի բանտ մտնում էինք բան դուրս էին գալիս ու ես մի պա կանգնեցի միջանցքում բանտի ասի ինչա կատարում տեր էս ինչա ասեց Արթուր սրանք նրանք են ում քարոզել է սատանայի խոսքը ում ծառայել ես սատանայի խոսքով ում ուղղել ես դեպի չար գործեր հիմա մտցնում եմ որ նույն մարդկանց ավետարանը տաս փրկությունը տաս ու իրականում փառք ասում որ Աստված օգտագործում է իր գործը տանելու համար իր կամքը տանելու առաջ այո այսօր ունենք վերականգնողական կենտրոններ բայց մինչև անցնես դրան մի հատ խնդրանք ունեմ առիթն է եթե առիթ լինի որ նորից գնաս բանտ ծառայության ես էլ կուզեմ հետդ գամ սիրով շատ անգամներ եմ եղել բանտերում ծառայության սիրով Աստված պետք է գամ մենակ կերկեմ աղետալաչություն տեսնենք ոնց է Աստված դռները բացի էս վիրուսի հետ կապված այո հասկանալի է հիմա իշխանական խառը իրավիճակներից մի փոքր հա մի խոսքով տեսնենք ոնց Աստված որ հնարավորություն տա դռները բացի անպայման կուզենամ մի բան կազմակերպենք Էդիկ եղբորը տեղել եմ հա հիշում կոշում եղանք գիտեմ հա
Եվ կարծեմ, եթե չեմ սխալվում, կանանց գաղութել եղանք իրար հետ։ Շատ տեսնենք, ուզում ենք բաներ կազմակերպենք, տեսնենք Աստված իր դռներ կբացի անպայման պետք է ավետարանը տանք։ Այո, սենց առիթը բաց չեմ թողում, էլի քուրերի խմեներ։ Ինչի ոչ, ամեն մեկս մի կողմից պետք է հասնենք։ Գիտեք, ես կոշի գաղութում եմ եղել, մի օր տեսիլք եմ տեսնում կոշ գնալուց, կոշել են գնացի, պատկերացեք որտեղ նստել եմ, որտեղ անցկացրել եմ բանտի գաղութի տարիները, այդ նույն բանտը այցելել եմ, Աստված բացել է դռները ու Եսայա մարգարեության 45-րդ գլխի մեջ ասում է ես քո առաջից կգնամ, խորտուբոր տեղերը կհավասարացնեմ, երկաթելնիկերը կկոտրեմ, դռները կջարդեմ, կբացեմ, խավարի միջի գանձերը կտամ, ասում եմ ես եմ, իմ համար է, իմ առաջից կգնա այդ ամեն ինչը կանի։ Ու տեսիլքով մի օր տեսա կոշի գաղութում նստած, ծառի տակ, բոլոր հանցագործները հավաքված, սենց բանը նստած ավետարանն ենք խոսում ու շատ կարճ ժամանակ հետո այդ տեսիլքը իրականացավ, ես մտել եմ այն գաղութ, որտեղ նստել եմ, ավետարանն եմ քարոզել, ամբողջ դալիճ եկան, լցվեցին, սկսեցինք ավետարանը քարոզել։ Իհարկե որոշները գալիս են քեզ տեսնելու, որոշները գալիս են ավետարանը, բայց մենք Քավլիցի որ մենք մեզ ցույց տանք, մենք մեզանով Քրիստոսին ենք ցույց տալի միանշանակ։ Ու տենց էլ եղավ առիթ օգտագործեցի, որովհետև այս կյանքը ինքն է փրկել։ Իրան էլ պետքա պատկանա, իրան էլ պետքա ծառայ, իրան էլ պետքա փառք բերի։ Մի օր հետաքրքիր բան սովորացրեց Աստված, ասեց վկայությունների մեջ, նայեք, շատ անգամ ասում ես, տեսեք թե իմ կյանքում Աստված ինչ արեց, չէ՞։ Բայց նույն բանը կարող ես ասես, տեսեք թե իմ կյանքում Աստված ինչ արեց։ Նույն բառերը, ասելու ձև կա։ Նույն բառերը շեշտադրությունով վրա, մեկ վկայության մեջ են, յանի իմ կյանքում ինչ արեց։ Ոչ իմ շեշտ ինչի վրա դնում։ Տեսեք թե ինչ արեց։ Ինքը տեսեք թե իմ կյանքում Աստված ինչ արեց։ Շատ կարևոր է շեշտադրությունները վկայության մեջ, ոչ թե ես հարազատ որդին էի, Աստծո մնացածը ուղղակի, չգիտեմ, Աստված արեց իմ կյանքում, ոչ թե ես էի, ես իմ հատուկը, ես իմ ինչը, այլ Աստված էր հատուկը, որ եկավ մեր մեղավոր բնության մեջ ու ասեց ես քանդու քարab կանեմ հիմա, կբնակվեմ քո մեջ, սուրբ կսարքեմ քեզ ու կսկսես ապրել արդեն։ Մի խոսքով փառք Աստծուն, թող մեր բոլոր վկայությունները Աստծուն փառավորեն, սրանք խոսքեր չեն։ Ես սրանցով ապրում եմ, իրականում ես սրանցով արթնանում եմ, սրանցով շտկում եմ, սրանցով ինձ արթնացնում եմ, թարմացնում եմ, Տերն է։ Մի օր մեկ ասում եմ Լսի շատ ենք ասում փառքերը քեզ, փառքը քեզ, ողջ փառքը քեզ։ Երբ ես վերջի անգամ ասե իմ փառքը քեզ Հիսուս։ Իմ փառքը, որը ինձ են տալիս, որը ինձ են ծափարում, որը ուզում են ասեն դու ես չկա, այս սրանք բոլորը հավաքում եմ ու քեզ եմ տալի։ Մեկ մի քիչ sense ուզում ենք այդ բանից sense չէ, բոլորը իրանն է։ Ու ամենակարևոր բանը այս աշխարհում հասկացել եմ, որ լավ բան եմ հասկացել, որտեղ հանցագործ աշխարհում փառքի սիրահարներ կան։ Ես մի բան ամենակարևոր բաներից քրիստոնեական աշխարհում հասկացա, որ բոլոր փառքերը նրան է պատկանում։ Ամեն։ Իմ փառքն է, սրանից կարևոր բան չկա, որ մարդը հասկանա, ինքը փառք կրող չի, ինքը չի կարող։ Ինչքան մարդիկ գերեզմաներում են այսօր, հենց փառքի պատճառով, որ վազել են փառքի, վազել են անունի, վազել են ճանաչման, ու այսօր կործանումից առաջ գրում հպարտությունն է գնում։ Հա, չէ, իրականում ոչ փառք Հիսուսին։ Ես մի փոքր ուզում եմ ասեմ Նեհեմիա 2-ի մի րոպե կներես։ Բանի։ Գիտես բանը մոռացած, բանի մասին խոսած, վերականգնողական կետում։ Դա էլ ասա ու շարունակենք։ Ինքը այնպեսի խոսք շատ կարևոր ծառայություն է, էլի։ Ու այնպեսի խոսք Աբրահամ եղբայր, որ այս խոսքը ու ծառայությունը ուզում ես, լավ, հասկացա։ Իրար հետ այնքան շաղախված է, դրա համար այստեղից։ Երբ որ Աստված կանչեց, արդեն վստահում էր այս ծառայությունը ինձ պետքա ես այս ծառայությունը տանեի մեր Էդիկ Պետրոսյանը հանձնում էր ինձ գիտեք հետաքրիր
մի բան ես կանգնեցի, ասի Տեր իմ Աստված, ասեցի դուր ինձ իմաստություն, որ ես կարողանամ այս ծառայությունը տանեմ առաջ, ոնց որ Սողոմոնի պես օրինակ էի վերցրել, դուր ինձ իմաստություն, որ ես այս ծառայությունը, այս ժողովրդին կարողանամ առաջնորդեմ, այս ծառայությունը կարողանամ տանեմ առաջ։ Դժվար է, չէ՞։ Իհարկե թվում է որ ես այո ամեն ինչի մեջ եղել եմ, ամեն ինչը մարդկանց ճանաչում եմ, գիտեմ այդ տեսակի մարդկանց, բայց եւ այնպես մտնում ես Աստծո դաշտում, Աստծո ժողովրդի հետ ծառայելու Աստծո սուրբերին պատասխանատվություն ես վերցնում, որ Աստված բերելու է մի խոսքով, այսինքն պետք է հեղինակի մի հատ հետը կապի մեջ մտցես, իհարկե, որովհետև նես չէ՞ որ տվեցին գործ, գիտեք ինչներ է տակիր, ես տարիներ շարունակ աղոթել եմ, այո, երազել եմ, ծածում եմ պայել, որ ես էլ ծառայեմ, մտնեմ ծառայության մեջ, Աստծո դաշտի մեջ, ու հենց ժամանակը գալիս է, որ ուզում ես մտնես, մի մտցնում ավելի շուտ Աստված, ասում ես մի րոպե մտածելու բան կա, հարցեր տալու բաներ կա, ու հետաքրիր է տենց մի հատ փուլ եղավ, ասի Աստված ջան ինձ իմաստություն տուր, որտեվ ես չեմ կարա կառավարեմ, ես չեմ կարա առաջնորդեմ այս ժողովրդին, եթե դու իմ հետ չլնես, եթե դու ինձ իմաստություն չտաս։ Մի հատ կասես ինչ տեսակ ժողովուրդ են, որ ավելի հասկանալի շատ է։ Գիտես, ովքեր են այդ ժողովուրդը, որոնց ծառայում ես իրենց։ Գիտեք, այն տեսակն այն խավն է այս բառը օգտագործեմ, այն տեսակն է, որ այս աշխարհը ընդհանրապես առնչություն չի ուզում ունենալ մերժված, այո, անգամ ծնողներից մերժված, անգամ կանանցից, երեխաներից մերժված, դու պատկերացնում եք ուրա մցրել Աստված քեզ, ու դու պետքա սիրես, ու դու պետքա տաս, ու դու քո անձը պետքա դնես այդ մարդկանց համար, որպեսզի կարողանաս շահես։ Խեղված կյանք կարելի ասել։ Մարդիկ, պատկերացնում ես, մարդիկ, որոնց մեծամասամբ հասարակությունը ասում են իրանց երեխաներին կամ հարազատներին հեռու մնացեք դրանցից։ Վտանգավոր են։ Ու նույնը ես եմ եղել։ Պատկերացնում եք ինձ հեռու մնացեք, բայց իհարկե հետո գալիս են, երբ որ ապաշխարում ես, գնում ես Աստծո ճանապարհով, հետո գալիս են քեզանից խորհուրդ են հարցնում իրանց երեխաների համար արդեն։ Այնպիսի մարդիկ, որոնք մերժված են, անգամ հարազատներ լքված են, անգամ հարազատ նարկոտիկի պատճառով։ Այո, ու աշխարհը այդ պատճառաբանություն ունի, արդարացում ունի։ Ես ներել եմ առաջի անգամ, երկրորդ անգամ, 10-րդ անգամ, 50-րդ անգամ։ Չկա, չեմ իրանք Աստված էլ մանավանդ որ չեն ունենում, իրանք լիք արդարացում ունեն, որ անգամ այդ արդարացումները պայել են, որ Աստծուն ցույց տան, նա ինչ էր արել մեր գլխին, նա ինչ օիններ է խաղացել մեր գլխին։ Մի խոսքով, ու այդ մարդկանց այդ դաշտում մտնում ես դու, կներես։ Այսինքն այդ մարդիկ, որոնք բռնված են նարկոտիկով, տմրադեղերը, ալկոհոլը, նրանք պատրաստ են ծայրահեղ քայլերի դիմելու, անգամ իր ընտանիքի, երեխաների հաշվին ինչ-որ մի բանի հասնելու։ Իհարկե, անգամ վտանգավոր շատ ցավալի օրինակ, ասեմ, իհարկե ավելի ցավալիները կան, պատկերացնում ես երեխայի կաթի գումարը վերցնում ես, որ գնաս խանութ կաթ գնես, գնում ես նարկոտիկ ես գնում, երեխան սոված, հետո կինը զանգում է, ասում է ինչ եղավ, կաթը կգամ, հեսա գալիս եմ, ուր են ժամերը անցնում, օրը շրջում է գիշեր, երեխայի կաթի գումարը, որ դու պետքա դա վաստակես բերես, որ երեխան ուտի, երեխան դեռ չի քայլում, մի խոսքով շատ ծայր է, այսինքն մի կողմից աշխարհի հայացքով որ նայում ես, արդարացումներ ունեն, իհարկե հոգևոր առումով արդարացում չկա, մենք պետքա զիջենք, ներենք, սիրենք, մինչև փրկությունը գնանք, որովհետև ավետարանն է փրկում, չես կարա խստությունը, բաժանումը, խռովությունը, ջղայն չի կարող մարդը Չեմանին, այտենց լիներ բանտերը կփոխեին մեզ, էլի գաղութները, պատիժը չի կարող փոխի, սերն է կարող փոխի, սերը կարողացա։ Ինչ լավ բան ես ասում։ Իրականում ու այդ մարդկանց մեջ է մցրել Աստված ու վստահել Աստված ու փառք Աստծուն, գիտես, մեծ պատասխանատվություն է Աստծո ժողովրդին ծառայել, Աստծո վստահած մարդը։ Ես Հիսուսի այս խոսքերն եմ այս ծառայության մեջ վերցրել, էլի, Հայր, այնում որ տվեցիր ինձ, տալիս եմ քեզ ու նրանցից ոչ ոք չկորչեց։ Ասում Տեր իմ Աստված, Երանի իմ կյանքի վերջին օրերը այս բառերը կարողանամ ասեմ։ Երանի քո առաջ կանգնելուց այս բառերը կարողանամ ասեմ։ Այնում որ տվեցիր ինձ, տալիս եմ քեզ ու նրանցից ոչ ոք չկորչեց։ Սրանից մտածում եմ, սրանից լավ բան չկա, որ
այնուն վրա դրված ես հովես առաջնորդես մինչև վերջ այն սրտով այն անկեղծ սրտով գիտես ոչ թե մտածես որ այս ինչ է սա կայանամ իրանց վրա ռեալիզացվեմ իրանց վրա չէ ծառայեմ իրանց որովհետև վայ մեզ եթե չանենք վայ մեզ եթե չքարոզենք չգիտեմ ես կուզենամ տիրոջս աչքերին երկնքում նայեմ ասեմ այնում որ տվեցիր ինձ տալիս եմ քեզ ու նրանցից ոչ ոք չկորչեց Երանի այդ կարգավիճակին հասնեմ վերջում ու իմ երազանքն է ճիշտ է շատ բաների կա որ բարի հավատարիմ ծառայև այլ եւ բայց ես էլ ուզում եմ բան ասեմ Աստծուն որ այնում տվեցիր ինձ տալիս եմ քեզ ու ոչ ոք չկորչեց ու այդ ծառայությունը երբ որ հանձնում էր Աստված հասկանալով ինչ մեծ պատասխանատվություն է Հետաքրիր էր Սողոմոնի պես թվաց ինձ ճիշտ աղոթք եմ անում բայց ուղղեց Աստված ասի դուր ինձ իմաստություն որ ես կարողանամ նրանց ծառայեմ նրանց առաջնորդեմ ու ինձ Աստված ասեց քեզ իմաստություն պետք չի քեզ սիրտ է պետք օ ես զարմացա ասեց հələ նայի Սողոմոնի վերջի իմաստուն էր ու ցույց տվեց երկրորդ մնացորդած վերջի գլուխն է Դավիթի աղոթքն է որդու համար ու հաջորդ գլուխը առաջի խոսքից Սողոմոնի աղոթք արդեն իմաստություն տուր եւ Դավիթ այսպիսի մի բան էր աղոթում ասում էր տուր իմ որդուն այնպիսի սիրտ որ հետեւի կատարի քո պատվիրանները պայի քո պատվիրանները սրտի համար էր ընդ եթե ուշադրություն դարձնենք երկրորդ առաջին մնացորդած 29-րդ գլուխն է տուր իմ որդուն այնպիսի սիրտ տուր Սողոմոնին այնպիսի սիրտ որ չհեռանա քո ճանապարհներից որ հետևի քո պատվիրաններին որ կատարի քո կամքը մի խոսքով սրտի համար է այնտեղ աղոթում Դավիթը Սողոմոնի համար Սողոմոնը աղոթեց իմաստության համար իհարկե իմաստություն տարբերություն կա ես մտածում եմ ինձ եթե պետք լիներ իմաստություն Աստված այդ հաղորդից կպատասխաներ ինձ ասեց քեզի սիրտ է պետք նայի Դավիթի ինչի համար աղոթեց քեզ սիրտ է պետք ու ես հասկացա իրականում եթե սրտացավություն չունենամ թմրամոլների հանցագործների մեղավորների համար ես չեմ կարող նրանց ծառայել իմաստությունը չի օգնի ինքն էլ գիտեր ում ինչա պետք է ծառայության մեջ իհարկե իմաստությունը վատ բան չի փառկացում աստվածային իմաստությունը սրտով համատեղ հա միանշանակ սրտով համատեղ ասեց քեզ սիրտ է պետք Արթուր որովհետև երբ որ ես մտա այս ծառայության մեջ ես նախ եւ առաջ երկար ժամանակ պատրաստվեցի գիտեք երբ որ դու դուրս ես գալի հանցագործ աշխարհից թմրադեղերի մեջից խաղամոլության մեջից շնության մի խոսքով ում ծառայում եմ այդ ամեն ինչի մեջ եղել եմ ես զարման ասում ես արել եմ ու հասկանում եմ վերջո սրանք պատահական բաներ չի որ նման մարդկանց այսօր դու ես ծառայում թմրադեղերով տարված մարդկանց ալկոհոլով գողությունով բանտերում գաղտնեմ շնություն կազինո ես ասում եմ ես այս ամեն ինչի մեջ եղել եմ ոնց է լեզու գտել իրականում Փառք ու այդ սրտացավությունը հասկացա առաջնային սիգնալը պետք է լինի իմ կյանքի մեջ ու Նեհեմիայի 2:2-ը որ մենք նշել ենք Նեհեմիայի 2:2-ը երբ որ Նեհեմիան ծառայում է թագավորին թագավորի առաջը ասում է թագավորը նկատում է որ երեսը տրտում է Երեմիայի տխուր է ու ասում է ինչու համար է երեսը տրտում 2:2 Նեհեմիա քանի որ դու հիվանդ չես Առողջ ես, ամեն ինչ լավ է քո մոտ, այսինքն թագավորի մոտ ես դու ծառայում, քո մոտ ամեն ինչ ընտիր է, ինչ է եղել, խես տխուր։ Էս էլ պատական չէ, որ ինքը թագավորի ծառաներից էր։ Ու այստեղ շարունակություն արդեն տեսնում է պատճառ, ասում է, սա ուրիշ ոչինչ է, եթե ոչ սրտի ցավ։ Ու այս խոսքը, երբ որ ես կարդացի, ես հասկացա, որ սրտացավությունով պետք է այս ծառայության մեջ մտնես։ Եթե սիրտը չցավա մեղավորի հանդեպ, դու կգնաս որպես պաշտոն կատարելու, դու կգնաս որպես աշխատանք կատարելու, գործ կատարելու։ Դե լավ, ես հանցագործ եմ եղել, գնամ հանցագործներին օգնեմ, թմրամոլ եմ եղել, թմրամոլներին օգնեմ։ Ոչ բոլոր թմրամոլներն են կանչված թմրամոլ։ Օգնես, եթե չես կարող բոլորը կանչված են, որ ավետարանը տարածեն, բայց կանչ գոյություն ունի, էլի Անես չի որ դու թմրամոլ ես եղել, ուրեմն պետքա վերականգնողական կենտրոնի պատասխանատու լինես։ Այտենց չի, ամեն մեկ իր կանչ ունի, էլի։ Այսինքն, երբ որ Աստված կանչում է, սիրտ է տալի։ Սիրտ, միանշանակ տարիներով իմ սիրտը ուղղել Աստված։
տարիներով այս դրա մասին առիթ լինի այսա կվկայեմ, եթե ժամանակ ունենանք, ու այստեղ այնպիսի հետաքրքիր բան եղավ, ես նկատեցի, որ առանց սրտացավության Նեհեմիան չգնաց կառուցել, թեպետ իր մոտ ամեն ինչ լավ էր։ Ես դուրս եկի հանցագործ աշխարհից թմրա դեղերին եւ այլ, ասում եմ ինչ լավ է, այո, հալելույա, ամեն, քույրիկ, եղբայրիկ, սենց ապրենք, էլի հազիվ պրծանք այդ։ Հա, գլուխներս կա, աչը քաշած, հազիվ պրծանք այդ խառը բանի։ Գործ չունենանք իրաց։ Ու մեկ էլ տարիներ հետո լսի գնում ենք այնտեղ։ Իրականում այնպես չի, որ ես սենց հենց փրկվել եմ ու իմ ուշք ու միտքը եղել է այս անձագործում, նաբարոտ հազիվ պրծանք այդ աշխարհից, այդ խավարից, այդ տեսակ բաներից, հա, ու երբ որ արդեն ուզում ես սենց վայելես այդ քույրիկ եղբայրիկ այո ոչ բան սենց քաղցր բան կա չէ ընթաց կա մի հատ աստված ասում է ժամանակն է մտնում է որտեվ գիտեք ինչի համար երբ որ դու ծառայության մեջ ես այնքան հեշտ է մարդկանց հետ լավ բարի ժպտալ բայց ծառայության մեջ սկսում ես մերժել ոչ ասել ծառայության մեջ սկսում ես հանդիմանել խրատել սկսում են քո վրա արդեն ասում ես ես ինչ փոթորիկի մեջ մտա բայց եւ այնպես մարդկանց փրկության մարդկանց կյանքերի Այսինքն քո արկածային կյանքը դեռ շարունակվում է։ Ու ես ասում եմ ես բանը հասկացան քո բանում աշխարհում հարց լուծող հիմա էլ եկել ես հոգեոր աշխարհում ես հարց լուծող հոգե ասում շնորհակալություն քեզ Տեր իմ Աստված որ հոգեոր հարց լուծող ես սարքել հոգևոր հարց լուծողը ինքը լուրջ բան է ամեն մարդ չի կարա հարցել Պողոսին նայեք Պողոս Արաքյալի թղթերը նայեք ինքը խառնված էր հոգևոր հարցեր լուծելով էսի սրան էր տալի նրան էր տալիս Պողոսյան եւ այլ հարցեր էր դրանք որոնք Պողոս Արաքյալը լուծումներ էր տալիս հա որոնք իրականում լուծումներ էր տալի Պողոս Արաքյալը որովհետեւ միայն քարոզելը միայն սովորացնելը ինքը մի կողմն է եթե նկատել եք եկեղեցական կյանքում կամ հովվի կյանքում ոչ միայն քարոզելու հարցն է դրված իր առջև, այլ հոտը իրար ուտում, հոտը իրար լուծելու, հոտը իրար այդ խնդիրները ունենում կամ մեկը այստեղ այդ ամբողջը հարց լուծել, մի քիչ կոպիտ է անցում հարց լուծել, բայց հարց լուծել է, վերջը հանգուցա լուծում ենք տալիս Աստծո խոսքի հիմքի վրա, ամեն Այն ժամանակ եթե ճիշտը չգիտեմ ինչներ չգրված օրենքներ ինչքան խեղճ էինք էլի չգրված օրենքին ծառայող չգրված օրենքի հարց լուծող պատկերացնում եք ինչ խեղճ իսկ դե գրված է փոխվել չի կարելի չես կարա փոխես գրված է էսա ու վերջ ինչքան հիմքային է էլի մի խոսքով Այս խոսքը որ սա ուրիշ ոչինչ է եթե ոչ սրտի ցավ ու ես տեսա որ Աստված տեսավ Նեհեմիայի սրտացավություն ու դրեց պատասխանատվություն այդ մեծ գործի հա պարիսպներն այսօր էլ թմրամոլներն են մեր պարիսպները քանդվածը ալկոհոլիկներն են դռները այրվածը որ պետքա վերականգնենք այս ծաղրանողներ էլ կան ծաղրանողներ կան բաներ թշնամի հարցակում սանի բաղատներ կան որ ծառայողական կյանքի ընթացքում իհարկե պետքա օրհնելով գնաս առաջ բանն էլ լավ ասես Նեհեմիան էլ լավ ասեց ասեց ես չեմ թողի գործը գնամ ինչ որ բաների հետևից էլի ես իմ գլուխը կախիմ կենտրոնացած են այո ես իմ գլուխը կախիմ գործը անեմ շարունակեմ որովհետև թվում է այնպես որ դու պետքա մտնես ու սկսես մրցակցությունների, չէ, դու գլուխդ կախ քո գործ արա։ Ես մի բան եմ հասկացել, որ այս ծառայությունը վերականգնողական կենտրոնի բանտերի ծառայ, այս ծառայությունը ոչ թե իմ համար աշխատանք է, զբաղմունք է, ծառայություն է անգամ, այլ սա երկրպագություն է։ Եթե իմ համար այս ծառայությունը երկրպագություն Աստծուն չլինի, ես երկար չեմ գնա։ Ու ամեն անգամ ծառայության ընթացքում ամեն անգամ դու պետքա քո սիրտը ուղղես Աստծո հետ, սրտի դիրքը, շահը փառասիրությունը, ճանաչելությունը, սրանք սաղ դնես մի կողմ։ Կա, չէ՞, գայթակղությունները կա, ծառայողական կյանքում կա, ծառայողական կյանք, որովհետև նայեք, դու ճանաչված ես, մեկ էլ դնում են քեզ մի ծառայության մեջ, սկսում ես ճանաչվել, սկսում է անունը ճանաչվել, սկսում է եւ այլն, Աստված որ բարձրացնում է, վերջը փայլում ես, չէ՞, լույս որպես, հա, լույս ու շատ կարևոր բան է այստեղ, որ դու կարողանաս ճիշտ քեզ դրսևորես այդ փառքի մեջ
հա, այդ парքի մեջ, այդ ճանաչելիության մեջ նորմալ է որ մտածում եմ ես, նորմալ է որ մարդիկ, որոնք չեն գիտակցում, քեզի парք տան։ Բայց աննորմալ է որ այդ парքը պայես քեզ։ Դա պետք է ուղղի դուրս։ Հա, իհարկե, կարան ծափարեն քեզ գովան, վայ, ես ինչ է կանում ես, ասում ես ինչ եմ անում, որ ինքը չլիներ, ինչ պետք է կարողանանք։ Դու շատ լավ բան ասացիր, որ շատ հաճախ ուղղակի Աստծո առաջ գնանք մեր սիրտը ուղղելու։ Սա այդ գարանտիան է, որ այդ Տիրոջ առաջ գնալ սիրտը ուղղելու, հենց այդ փառքը ուղղել նրան։ Այո, այսինքն ստեղ մենք նորից գալիս ենք այդ գիտակցության թարմանում է մեր ներքն աշխարհը, որ ամեն ինչ նրանն է, մենք նրանով ենք, նրա շնորհքն ենք ընկալում, չէ՞, այտենց ինչ-որ գեղեցիկ։ Նայեք, հետաքրիր մի հատ բան ասեմ, Հեսուն, երբ որ Մովսեսից ընդունեց ժողովրդի շարունակություն առաջնորդելու, խոսմունքի երկի շարունակելու, Հեսուին մի հատ բան ասեցին ժողովուրդը, հիշում եք, ասեց ուր որ գնաս կգնանք, ինչ որ ասես կանենք, հա, քո հետ ենք, մի հատ վերջում բան ասեցին, ասին միայն քո Տեր Աստված քո հետ լինի։ Մովսեսի նման, ինչպես Մովսեսի հետ։ Հա, ինչպես Աստված ասեց, ինչպես Մովսեսի հետ եմ, այնպես քո հետ կլինեմ, բայց ժողովուրդը այնտեղ ասեց, ուր որ գնաս կգնանք, ինչ որ ասես կանենք, միայն քո Տեր Աստված քո հետ լինի։ Ու երբ որ ես այս խոսքերը ծառայության մտնելուց առաջ եմ սա խոսքերը ստացել, ու երբ որ ծառայության մեջ մտնում էի, այս խոսքերը եկավ ու ես կարդացի փաստորեն թիմը իմ հետ կլինի այն ժամանակ, երբ որ Աստված լինի իմ հետ։ Ասեցի իմ միակ գործն է այնպես ապրեմ, այնպես վարվեմ, որ իմ Աստված իմ հետ լինի։ Այսինքն նպատակը, կյանքի նպատակը ոչ թե դառնա ծառայությունը, այլ Աստծո հետ լինելը, որի արդյունքում քո ծառայությունը լինում է արդյունավետ։ Անկամ Մովսեսի պես կանգնում ես, երբեմն ասում ես, մինչև դու չգնաս, ես չեմ գնա։ Այո։ Եթե դու չշարժվես, ես չեմ շարժվի։ Իրականում գիտես, մեկ ուզում ես, երբ որ նամանավանդ ստացվում է, մոտդ հաջողվում է, չէ՞։ Մեկ ուզում ես ասես, Տերը սպասի, հեսա անեմ, տեսել ինչեր եմ անում, սխալ թևերդ քշտում ես, ուզում ես անում ենք էլ, հետո ձախողվում ենք, մտածում ենք ինչի այդպես եղավ, հետո Տերը հասկացնում է մեզ։ Հա, իրականում պետք է ամենակարևոր բաները, որ դու արթուն լինես Տիրոջ համար ու կախումը Տիրոջից երբեք չկտրվի, որովհետև թիմը վերջու ասեց, մենք ամեն ինչ կանենք, քո հետ կլինենք, անգամ քեզ հակառակվողներին կհակառակվենք, միայն թե քո Տեր Աստված քո հետ լինի, ասի փաստորեն ես մի բան ունեմ անելու, այնպես ապրեմ, որ իմ Աստված իմ հետ լինի։ Գիտես, ես չեմ հավատում մի բանի, որ ինչ ուզում անեմ, Աստված իմ հետ կլինի։ Իմ հետ կլինի, բայց այնտեղ միտեղ ասում է Աստծո ձեռքը սրա վրա եկավ, էսիշ բաների համար, միտեղ էլ ասում Աստծո ձեռքը սրա վրա եկավ, էսիշ բաների համար, այսինքն լավ բաների ու վատ բաների։ Ես չեմ ուզենա ապրեմ այնպես, որ Աստծո ձեռքը իմ վրա լինի էսիշ բաների համար, հա։ Ես կուզենամ ապրեմ, որ Աստծո ձեռքը իմ վրա լինի, օգնելու, պաշտպանելու, առաջնորդելու համար։ Մի խոսքով էլի ես ուզում եմ, որ անպայման ոչ թե մեր ուժով, մեր զորությունով է, էլի էսի չի, մեր սիրով է։ Մի օր Նիկի Կրուզներ, հա, բանը Խաչև դանակ Նիկի Կրուզ, չէ՞, հա։ Մի խոսքով Նիկի Կրուզներ մի օր եկել էր մեզ մոտ ծառայության մի լավ բան ասեց, Աստված մեզի օգտագործում է ոչ թե նրա համար, որ մենք աշխարհում հեղինակություն ենք եղել, ճանաչելություն ենք ունեցել, կամ չգիտեմ, մեզ օգտագործում է, որտեղ մենք իրան սիրում ենք, որտեղ մենք իրան շատ ենք սիրում։ Դրա համար կար Աստված վերցնի, օգտագործի, սխալները մաքրի մեր էտի, շտկի եւ դնի ճանապարհին, որ քայլենք։ Մի խոսքով էս Նեհեմիայի 2:2-ը սրտացավությունը ու սիրտ ունենալը մեզի իրականում դարձնում է Աստծո սրտի համեմատ ծառայող։ Նույն կարելի ասել, որ երբ մենք ասում ենք սիրտ, դա նշանակում է նույն Աստծո բնույթը, ինչ որ ինք ունի, մեր մեջ է պարունակում։ Այո, խոսքի արդյունքում կարող ենք, իհարկե մենք ընթացք ենք անցնում, էդի sense մի հատ միանգամից չի էլի, որ sense всё ընդունեցինք Հիսուսին, ընդունեցինք Աստծուն, всё դարձանք իրան նման, ոնց որ հներն անցան ամեն ինչ նոր, ասենց միանգամից նոր արարածինք, այլևս ես չեմ բնակվում, այլ Քրիստոս ինձանում, այլևս ես չեմ բնակվում, այլ հաստատ
Հաստատ այլևս ես չեմ բնակվում Քրիստոսն է բնակվում իմ մեջ։ Հələ մի հատ ապրենք իրականում ապրենք մի հատ կողքի կամերաներով մեզի տենանք քնած ժամանակ Հիսուսը ասում է քնած ժամանակ սրտեր քննո երիկամունքներ քննո այդ ժամանակ որ քննվենք իրոք որ այլևս մենք չենք ապրում Քրիստոսն ապրում մեզանում ինձ տեր եւ ճանաչիր իմ ճանապարհները արդյոք ծածուկ սխալներից էլ ասում է մակրի հետաքրիր մի հատ բան կա Աստվածաշնչում որ նորից ասում է ծառայության ժամանակ ասում է Առաջի Թեսաղոնիկացիների 2:8-ն է այդպես էլ մենք խանդակած սեր ունենալով դեպի ձեզ հաճեցանք ոչ թե միայն Աստծո ավետարանը տալ ձեզ այլ մեր անձերն էլ Սրանք բաներ են որոնք հոգիս գտել է սիրտս գտել է Աստվածաշնչի մեջ որոնց որ խոսքերը նմանացրել եմ ինձ կամ ինձ եմ նմանացրել այդ խոսքերին, որ ես այսպեսին կուզեի ապրեի, այսպեսին կուզեի երկրի վրա լինեի, ոչ թե միայն ավետարանը, այլ մեր անձերն էլ տանք նրանց։ Սրանք սրտացավության հետ կապ ունեցող բաներ են։ Գիտեք, ավետարան տալ այսօր շատ կարևոր բան է, չեմ ուզենա արժե զրկեմ, ավետարանով ենք մենք փրկվում, Աստծո խոսքով ենք մենք փրկվում, հավատալով նրա խոսքին, հավատալով նրա կատարած գործին, բայց մեր անձերը արդյոք տալիս ենք։ Ու մեր անձերը, երբ որ տալիս եմ, այ քո հետ ընկերություն եմ անում, քո հետ եղբայրություն եմ անում, ինչի համար, որ դու փրկվես, թե որ դու իմ թմի անդամ ես։ Ինչ շարժարիթով։ Հա, շատ շարժարիթն է վերջում կանգնելու Աստծո առաջ։ Շարժարիթը դրդապատճառը մարդու դրա համար պակաս գործ չէին անում այն մարդիկ, ովքեր կանգնեցին, ասին Տեր, Տեր, քո անունով ենք արել։ Այո։ Չեմ ճանաչում ասած Տերը։ Բայց գիտեք շատ լավ է այդ գործ անելը բայց շարժարիթը այո Աստծո անունով ենք արել Աստծո անունն ենք օգտագործել բայց արդյոք Աստծո համար ենք արել այնտեղ ասում եմ մենք քո անունով ենք արել բայց Երանի ասեր քո համար ենք արել քո անունով ենք արել միտեղ էլ ասում քո հետ կերանք Երանի ասեն քեզ հետ ենք արել Հա, քեզ հետ ենք արել, հա, բայց այնտեղ հիշում եք մի հատ տեղ կա, որ ուզում են հիշացնել, բա քո հետ կերանք խմեցինք, դու սովորացնում էիր մեզ, քո հետ կերանք խմեցինք, փաստորեն ուտել խմելուց էիք իրար հետ։ Մի քիչ բաներ կա, ասենց ես մի քիչ ուրիշ ձև եմ էլ, հա, մտնում եմ, գիտես, այո, ուտել խմելուց Հիսուսի հետ էին Հովհաննես ավետարանի 6-րդ գլխում Հովհաննես ավետարանի այո ասում է, որ կերակրում էր հետո գնաց ինչ որ տեղ վազեցին իր հետ ասես դուք ինչ չեք փնտրում որովհետև հրաշքներ տեսակ այլ որ կերակ եւ կշտացակ ստեղ Հիսուսը էլի ինքը չէր հանդիմանում ես մտածում եմ ինքը շտկում էր ավելի շատ շտկում էր որովհետև ընդ շարունակություն ասում է կորչելու կերակուրի համար մի ապրեք այլ այն կերակուրի համար որ մնում է հավիտյան ու ասեց ես եմ այդ կերակուրը մի խոսքով ու շատերը թողեցին նրան շատերը հեռացան նրանց ասին ինչ դաժան բաներ ես խոսում հա ինչ դաժան բաներ ես խոսում այ մարդ մեզի հացապետ դու ասում ես միսս ու այրունս կեր ասեց իմ խոսքերը հոգի են ու կյանք են ուրիշ ինչ տամ ձեզել ժողովուրդ ինչ տամել ձեզ լավագույնն եմ տալիս ամենալավագույնն եմ տալիս իհարկե երբ որ մենք կերակուրի կարիք ենք ունենում կերակուրի համար ենք Հիսուսին հետևում նորմալ է կգնանք մինչև իրան կհասնենք մինչև իրան բայց ինքը մի հատ ուղում կմտցնի կասի վсё ժողովուրդ այդ կերակուրը հայել կլինի այդ կերակուրը կտամ երկնքի արքայությունը փնտրեք ամեն բան կտրվի ձեզ խնդրում եմ հիմա հոգևոր կերակուրի համար, կյանքի կերակուրի համար հոգ արեք, վազեք, այդքան ճանապարհ կտրեք, նավեր նստեք, արեք ինձի գթեք, կյանքի կերակուրի համար որը հավիտենա ու այդ ժամանակ էր, գիտեք, այդ ժամանակ էր, որ շրջվեց Պետրոսին ասաց ուզում եք դուք էլ գնացեք, ուզում եք դուք էլ գնացեք, Պետրոս ասաց ուր գնանք դու ես կյանքը դու ես կյանքի խոսքերը քո մոտ են ուր գնանք ու ես այդտեղից մի հատ քարոզ ունեմ այդտեղ հենց անվանել եմ որ մի գայթակղվի ուրիշի գայթակղություններով այո որոշները գայթակղվեցին թողեցին հեռացան անգամ գրված աշակերտներից շատերը հեռացան Հիսուսից
ու Պետրոսի Չէին հասկանում, հեռացան։ Պետրոսի պես ուղղակի Պետրոսն չէր ուր հասկանում։ հեռանամ դու ես գիտեք շատ բաներ կարանք չհասկանանք Աբրահամ եւ շատ բաներ կարողա չհասկանանք կարևորը չգայթակղվենք հասկանում եք գիտեք ինչի եթե ես քո ձեր կամուր բռնած քո հետևից գնամ ուր որ դու ես գնում մեկը ինչ որ դու ես ուտելու ես եմ ուտելու ինչ որ դու ես հագնելու ես եմ հագնելու ինչ որ ունենալու ես կիսվելու ես իմ հետ վերջ-վերջո պատասխանատվությունը դրված քո վրա քեզ հետևողին դու կերակրես քեզ հետո հիշում եք սարի վրա անգամ ասեց այս ժողովուրդը սոված է թողեք գնան գյուղեր ասեց չէ համբերեք թողեն գնան գյուղ սոված ճանապարհին կընկնեն այսինքն մենք հետևում ենք մեկին որը ընդունակա կերակրելու ապահովելու 23 Սաղմոսի հենց ճիշտ բարի հովևի կերպարը խնամ տանելու այսինքն անհնար Աստծուն ծառայես ու հասկանում ես չեմ ասում դժվարություններ չի լինի բայց անհնար Աստծուն ծառայես ու Աստված քո համար հոգ չտանի ամեն անգամ այն որ խաչեցին սպանեցին աշակերտներին մահացան եւ այլն էսի չեն կարող ասել կամ Հիսուսը որ խաչի վրա մահացավ չեն կարող ասենք հա վերջ-վերջո Աստված իրանց հետ կապը կտրել էր Աստված իրանց հետ գործ ուներ ամբողջական ծրագիր էր երկինք մտցնելու ամբողջական ծրագիր էր հավիտենական կյանքում իրար հետ լինելու հարսանիքին մասնակցելու հալելույա երկինք ընտրել Փառք Աստծո Արտուր ջան գիտես ինչ նկատեցի օրինակ կան հավատացյալներ երբ որ իրանց հետ խոսում ես իրանք շատ ավելի պատմում են իրենց ծառայություններից, հաջողություններից, քան քրիստոսակենտրոն զրույց են վարում։ Ես սիրեցի այս քո քրիստոսակենտրոն զրույցը։ Այո, դու խոսացիր քո ծառայության մասին բանտերի եւ վերականգնողական, բայց այդ ամեն ինչը կենտրոնացրիր Քրիստոսի վրա դա ինձ դուր է գալիս դա շատ կարևոր է առանց դրա դա մեզ համար մեծ օրինակ է որովհետև այնինչ որ ես եմ անում ու այնինչ որ Քրիստոսն է արել իմ կյանքում համեմատելի չի հետո գիտեք ինչ ես թող գործ անեմ Քրիստոսի մասին խոսալով ես թող գործ անեմ գլուխս կախ Քրիստոսին բարձրացնելով իհարկե երբ որ ասում են Քրիստոսին փառավորելով Քրիստոսին բարձրացնելով այնպես չի Քրիստոսը ցածր է մենք բարձրացնում ենք Քրիստոսը փառայեղ չի փառավորում ենք ու մեկ ասում եմ այնպես չի էլի որ մենք ենք Աստծուն աստվածացնում Աստված ինքը իրանով Աստված կարիք էլ չունի որ մենք իրան աստվածացնենք միանշանակ կարիք չունի ինքն սենց Աստծուն մեկ ավելի բարի ենք ուզում դարձնել բայց ինքը սիրում է երբ որ իր որդիները ապրում են իրանով, սիրում են իր փառքը։ Գնում սրա նրա մոտ պապայից ենք, չէ՞ որ մեկը մի հատ լավ պապայ ունենում կամ հարուստ պապայ ունենում կամ գործատեր պապայ ունենում, գնում պապավա գլուխ գովում, մենք պետք է պապայով ուրիշ բան չունենք։ Պապայով պետք է գնանք ինչ որ բաներ խոսանք անենք ու պապան կենտրոնում պետք է լինի։ Այս շատերը ասում են, դե սրանք է հոգնացրեցին իրանց պապայով։ Իհարկե, շատ կարևոր Աբրահամի եղբայր։ Ես մտածում եմ, պապան, փառք Աստծուն։ Ինքը իր տեղը որպես Աստված, որպես հայր, որպես փրկող, որպես փառք Աստծուն։ Դու էլ մի քիչ երես առած մի եղի։ Դու էլ մի քիչ լազած։ Մենք լկստվում ենք, չէ՞։ Հա, դու էլ մի քիչ վերջ-վերջո համեմատ քո Աստծո քո հոր որդու համեմատ ապրի։ Կա չէ որ հորը հարգում ես երեխեն, ասես լավ էլի։ Բայց ես հավատում եմ որ ժամանակ կգա այդ լկստվածությունը կանցնի։ Ես նորմալ է, երբ որ երեխա ենք, լկստվում ենք, բայց հասունության մեջ արդեն ես էլ կուզենամ, բայց գիտեք ինչ ասեմ, գիտեք մեկ ցավալի բան ասեմ, էլի Աբրահամ եղբայր, գիտեք ինչն է բանը, որ երբ որ ցավալին, երբ որ լկստված են եղել աշխարհում, երբ որ անհավատարիմ են եղել աշխարհում, երբ որ չգիտեմ մի հատ բառ կներեք օգտագործում դալի-դոլի են եղել աշխարհում, գալիս են Քրիստոսի մեջ ուզում ենք նույնը լինենք։ Ուզում ենք նույն ձևի մնանք, ուզում ենք նույն ձևի վարվենք, այո, բայց ընդունում ենք քեզ, այո, դու ես մեր Տերը, Հիսուսը խաչվել է, զատիկը նշում ենք, հարությունը նշում ենք, ծնունդը նշում ենք, չեմ ուզենա, էլի չեմ ուզենա, անպատասխանատու եղել ենք աշխարհում, հոգևոր աշխարհում էլ անպատասխանատու լինենք,
չեմ ուզենա։ Ես երբ որ եկա Քրիստոսին, անկեղծ եմ ասում, իհարկե այս բառը օգտագործեցի, մի քիչ աշխարհիկ բառ էր, բայց ասի, եթե հավատացյալ, ղայդին հավատացյալ պետք է լինի։ Գայդին։ Իհարկե Նոր լուրջ։ ինձանից չի, իհարկե չես կարող ջանքեր անես, բայց մեծ գործ կա վերջը համաձայնվելու քեզանից, չէ՞։ Որոշելու վերջը ինչպես այլևս ապրես։ Եթե այնտեղ ծափահարում էին, հա, քո ասենց ոնց ասեմ, էլի խորամանկ շուստրի քայլերը ծափահարում էին, տակից դուրս եկա, ստե հանդիմանվում է վերջը։ Շուստրի ենք եղել աշխարհում, գանք ստե շուստրավատ լինենք կներեք էլի 1000 ներողությունից բարերը մի քիչ որ բարձ ավելի խորամանկ ցենց չէ սիրելիներս բաներ կա վերջը բաներ կա մենք պետք է հասկանանք ում ворթիներն ենք ում արխայության մեջ ենք ու համապատասխան քայլեր ձեռնարկենք որոշ բաներ պետքա մեզի մի քիչ սթափեցնենք էլի այսպես ասեմ ավտոմատ չի լինում Աբրահամ ես հավատում եմ որ ավտոմատ չի լինում մենք ինքներս ջանք ենք անում շատ բաներ գիտակցությունը գալի մեր կյանքի մեջ եւ այդ գիտակցությունը մեզ մղում է ավելի բարձր լեվելների մակարդակների մեջ հա այլապես այդ լազված լկստված այդ բառը որ օգտագործեցինք այդ վիճակը աճ չի ապահովում եթե նույնն տարիներով նորմալ չի լճացում հա լինում հա ես հավատում եմ համամիտ եմ ձեզ հետ երբ որ մանուկ ենք sense հասունությունը ակնկալում տերը մեզ մեկ ասեց անընդհատ խմում ծխում sense բաներ հի հա աշխարհի կամ sense ասում եմ ես աստծո լազված երեխան եմ, կներես Աստված լազված երեխաներ չունի։ Աստված լազված երեխաներ չունի, Աստծո երեխաներին տեսնելուց իրականում ասում աշխարհը շուռ տվողներ։ Պողոս առաքյալների համար ասում սրանք եւ Աստված մենք նկատում ենք ինչ երբեմն ինչ խիստ էլ պատժում է շատ խիստ մենք երբեմն այդքան խիստ չենք մեր զավակների հանդեպ որքան Աստված կարա մեր հանդեպ լինի բայց վերջը ատելության արդյունքում չի պատժում միանշանակ սիրո արդյունքում ասում ում որ սիրում է նրանց էծում է պատժում է խրատում է վերջը իհարկե ինքը որպեսզի առողջ լինենք հավատքում որ լկստված երեխա չմեծանա լկստված այն երեխան է որ պատիժ չի տենում ընդհանրապես դե Սողոմոնի չէ Դավիթի երեխաներից Ադոնյան երբ որ բարձացավ հորդեմ ուզեցավ թագավոր լինել այնտեղ մի հատ բառ կա գրված ասում է եւ շատ գեղեցիկ էր նա շատ գեղեցիկ էր եւ նրա հայրը երբեք նրան չէր հանդիմանել այդ բառերը կա գրված եւ գիտես այդ քահանա էլ կա հա հեղի քահանա հա ինքն էլ իր զավակների հետ վերաբերմունքի մեջ նկատում ես որ շատ փափուկ է տղաներ ջան մի արեք խնդրում եմ լավ չի բայց այն հա այնտեղ մի հատ բանալի խոսք կար որ ասում է հեղին եւ ուրիշներից լսեց որ իր զավակները այդպիսի բաներ են անում ուրիշներից մենք ինքներս մեր հետ այտենց չի մենք ինքներս հա պետք է այդ շատ ու շատ դիրա հետևողական դաստիարակում ամեն ոյ քաղցրա հալելույա հալելույա բարձր իրականում եթե ուզում ես հոր օրինակ պետք է Աստծուն նայես միանշանակ իրականում փառքի ոչ այս ծայրեղությանն է գնում երես տալի ոչ այս ծայրեղությանն է գնում հանդիմանի սպանի այնքան հավասարակշռված Աստված մեզ հետ աշխատե ասում եմ բանը Հիսուսը մեր հետ Աստված մեր հետ մեղավորի հետ վերաբերվելու ձև գիտեր դրա համար մենք այսօր իր տան մեջ ենք մենք ինքներս մեղավորի հետ վերաբերվելու ձև չգիտենք այդքան շատ գտնելու եւ փրկելու հաշա մեղավորվելի հետ վարվելու ձև գիտի դրա համար այսօր մենք այստեղ ենք այլապես չի լինի էլի սիրում եմ քեզ Հիսուս հալելույա Արտուր ջան, մեր ժամանակը մոտենում ավարտին կուզեի եթե ինչ-որ բան ունես ավելացնելու այսպես ամփոփիչ ձևով որ կիսատ չմնա մի խոսք ու հայտնություն այս խոսքի վրա հալելույա փառք քեզ Հիսուս ջան այստեղ մի հատ խոսք կա որ գիտեք Աստվածաշնչում գրված է որ այստեղ գրել է մի հատ տեսնեմ որտեղ եմ դրել
կներեք, հալելույա։ Ոչինչ։ Հա, Ղուկասի 10:2 եւ 3-ը ասում էր նրանց. հունձքը շատ է, բայց մշակները քիչ են։ Շատ հզոր խոսք։ Ուրեմն աղաչեցեք հունձքի տիրոջը, որ մշակներ հանի իր հունձքի համար։ Եվ երրորդ խոսքը շարունակությունն է, առանց նոր տողից։ Գնացեք, ահա ես ուղարկում եմ ձեզ ինչպես գառներ գայլերի մեջ։ Երբ որ ես այս խոսքը կարդացի, այո, շատերը կան աշխարհում։ Շատերը կան, բայց հետաքրքիր է սկզբում ասում է հունձքը շատ է, մշակները քիչ են։ Հետո ցույց է տալիս մշակների տեղը։ Ես տենց եմ նայում։ Որտեղ են մշակները։ Ահա ես ձեզ գառներ ուղարկում գայլերի մեջ։ Մեր մշակները, մեր լավ մշակները գառների ճանկերի մեջ են, աշխարհում են, մխրշված թմրադեղերի մեջ, մխրշված մեղքերի մեջ, մխրշված ալկոհոլի, բանտերի, ամեն մեկը մի տեղ կարող տեսնել։ Բայց նրանք կարող են մշակ լինել։ Հա, այստեղ նայեք ինչ հետաքրքիր։ Ինչպես դու։ Հունձքը շատ է, մշակները քիչ է, ուրեմն աղաչեցեք հունձքի տիրոջը, որ մշակներ հանի իր հունձքի համար։ Գնացեք, այս ձեզ ուղարկում եմ ինչպես գառներ գայլերի մեջ։ Ու երբ որ մի օր կարդում ես այդտեղ ասի, ոնց մշակները գայլերի մեջ են, գայլերի ճանկերի մեջ են, գայլերի բերանի մեջ են, պետքա գնանք այս գայլերի մեջ։ Ոչ մի հովիվ իր գառին գայլի մեջ չի ուղարկում, գայլից պաշտպանում է։ Նայեք Հիսուսի վստահությունը մեր վրա։ Հիսուսի տվածը ինքը գիտի ինչա տվել մեզ, որ որպես գառ ուղարկում է գայլերի մեջ, շատ մեծ հայտնություն է։ Դրա համար երբ որ դու գնում ես այն ամենավտանգավոր տեղերը, գնում ես այն ամենակործանված մարդու մեջ, կործանված մարդու կյանքի մեջ ու Հիսուս ավետարանն ես տալի դու որպես գառ գայլի ճանկերից վերցնում բերում ես մշակներին իր հունձքի համար, իր հունձքի դաշտում ծառայելու։ Չգիտեմ, ես sense մի օր հայտնություն ստացա, երբ որ կարդում էի, ասում Տեր իմ Աստված, փաստորեն մշակները տես գայլերի ձեռը տարապում են, տանջվում են, ատամների մեջ են, ճանկերի։ Այո, նայեք մենք որտեղ ենք։ Այո։ Ու փառք Աստծուն են մարդկանց համար, ովքեր եկան ասին Հիսուսը սիրում է քեզ։ Հիսուսը կենթանի է, Հիսուսը քեզ սպասում է։ Երբ ես գալի, ինչ ես անում։ Աստված օրհնի ձեզ ելներ, շնորհակալ եմ Աբրահամ եղբայր, մեծ պատիվ էր։ Ես էլ եմ շնորհակալ Արտուր եղբայր, շատ օրհնված ենք ես քո ներկայությունը այսօր այստեղ մեզ համար մեծ օրհնություն է։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիր հրավերը։ Կուզեի աղոթենք եւ եթե կարելի է դու առաջնորդի աղոթքը։ Ամեն։ Եկեք աղոթենք կորցվածների համար, մեղավորների համար, եկեք աղոթենք նաեւ սրտացավություն ունենանք մեղավորների համար սիրելիներս, որովհետև եթե դրդապատճառը սրտացավությունը չլինի մեղավորին հասնելու համար, դրդապատճառը սրտացավությունը չլինի, իզուրա սուտա, արածդ գործը կորելու է, փայտի պես վառվելու է։ Ես կուզենամ, ես մեկ-մեկ կանգնում ասում եմ, ինչի համար կուզենաս օրինակ ծառայությանդ մեջ շատ մարդ լինի։ Ինչի կուզենաս։ Կամ ինչի կուզենաս եկեղեցու մեջ շատ մարդ լինի, ինչի կուզենաս, որ շատ զոհաբերություն ավակվի, թե որ շատ փրկվածներ լինեն։ Վերջի մենք պետք է սրտի դրդապատճառը ուղղենք, անկախ նրանից ինչ գործ է սկսում Աստծո դաշտում, ինչ է կանչված անելու, վերջը մոտիվը, դրդապատճառը ի՞նչն է, շատ մարդ լինի, որ շատ զոհաբերություն հավաքվի, թե շատ մարդ լինի, որ երկնքում շատ մարդ մտնի, երկինք շատ մարդ մտնի։ Էսի ուղղակի ցանկացած ծառայող ու ես ինքս առաջինը։ Ես ինչ խոսում եմ առաջինը, ես ինքս եմ դրան պատրաստվում, ինքս եմ իմ անձը դրան պատրաստում։ Ուղղում իմ մոտիվները, ուղղում իմ սիրտ, ուղղում այլապես ես չեմ ուզենա ֆալշ ծառայող լինեմ, չեմ ուզենա երբեք ծառայությունը դառնա աշխատանք իմ համար, չեմ ուզենա ֆալշ ծառայող։ Վերջը կանգնելու ենք ամենակարողի առաջ։ Կանգնելու ենք։ Կյանքի ընթացքում մեկ-մեկ դառնում է, այո, կարող է ծառայությունը ուզում է տեղ գրավի որպես աշխատանք, որպես կարիերա կամ չգիտեմ, ուզում է սուտ չխոսանք ուզում է երբեմն դառնա առօրյա ինչ որ կյանքի նպատակ Քավլիցի պետքա կանգնենք, ասենք կանգնիր եւ ճանաչիր, որ ես եմ Աստված։ Մի բա այդ ստապությունը պետքա։ Գիտեք, տորնուստու, չէ՞։ Կնեք ժամանակի մեջ մեկ-մեկ կանգնում եմ տարիների հավատացյալ, ես ինքս կանգնում եմ, ասում եմ, լսի, ստապվի, Որդետերը ով իմ անձս, անոր բոլոր բարիքները մի մորնա։ Ամեն։ Ու ինձ մեկ-մեկ կանգնացնում են, անկեղծ եմ ասում, մեկ-մեկ կանգնացնում եմ, ասում եմ, լսի,
Հիսուսը մահացել է, հարություն Ինքնակոտերը, կենթանի է, երկնքում է, քեզ է սպասում կամ դու սպասի, որ ինքը գա։ Չէ, մեկ-մեկ հավատքն էլ պետքա թափնա, մեկ-մեկ թարմացնենք, մի հատ լսի դու հարություն առել Հիսուսը, դու նրան ես սպասում։ Նա քեզ է սպասում, նա կենթանի է։ նա պիտի գա։ Նա պիտի գա։ Հաշիվ պիտի տա։ Մենք պետք է դիմավորենք, մենք պետքա կանգնենք իր առաջ։ Ինչ ես ասելու իրան։ Ես նենց եմ ուզում, Աբրահամ եղբայրը, նենց եմ ուզում, որ երբ որ գնամ երկինք, չգիտեմ, մեկ-մեկ sense podcast-ում գնամ երկինք, ոչ թե որեսի մերտնա, դու գնա այն քնությունների ժամանակ, որ սիրտը տկ-տկ դու մտի հետո ես կմտնեմ, նենց եմ ուզում, երբ որ մտնեմ երկինք, վազեմ գրկելու համար, ու այնպես կուզեմ, որ պատասխանը նորից գրկաբաց, հենց ինձի գրկելը լինի Հիսուսի։ Շատեր ասում են, Տեր, մի քիչ ուշացրու էլի գալը, հələ պատրաստ չեմ։ Ինչ վատ վիճակ է, չէ՞։ Վատ բանա, հոգեբանություն է։ Պատրաստի այսօր է ժամանակը, պատրաստի։ Պիտի սպասենք։ Գիտես, պատրաստվել նշանակում է կորցնել։ Բացեմ էլի, ամենք լավ ժամանակ ունենք, բայց ժամանակը չի եկում։ Պատրաստվել նշանակում է կորցնել։ Կորցնել ինչի իր ուզածը չի։ Բայց մենք այդ չկորցնելու համար, այդ թանկ համարելու համար, չկորցնելու համար ինչ որ Աստված ասում է, աղբ համարեք, գցեք ձեր կյանքից, որ ինձ ունե։ Մեկ-մեկ պատրաստվել նշանակում է կորցնել ինչ որ բան ավլել թափել։ Այսինքն հասկանում ես, այսինքն քեզ պետք չի վերջ, պիտի հրաժարվես, էսա քեզ պետք։ Հա, արժեքների փոփոխությունը։ Պատրաստվելուց դու բորկա որ անում ես, բաները թափում ես։ Բաները թափում ես։ Իսկ պատրաստվել հենց այդ է նշանակում, որ ինչ որ բան կորցնես, միայն նրան շահես, նրան դիմավորես։ Պողոս Արաքյալն ինչ էր ասում։ Ամեն բան աղտ եմ համարում Քրիստոսին շահելու համար, այս է իրականությունը։ Այդպես պիտի։ Պողոսը գիտես այդտեղ ինչա ուզում ասի, որ ավտոմատ չի լինում ամեն ինչ։ Ես պետք է աղբ համարեմ որոշ բաներ։ Ես պետք է աղբ համարեմ որոշ բաներ, որ իրան շահեմ, իրան ունենամ։ Դա նշանակում է, որ դու հասունացել ես։ Դա նշանակում է, որ դու եկավ են պահը, երբ որ լուսավորվեցիր ու հասկացար, որ սա արդեն աղբ է։ Տերը քեզ դրա փոխարեն իրեն առաջարկում եւ դու որոշում ես անում, որ դու դա պետք է ունենաս։ Բայց այդ աղբը, անկեղծ ասած, այնքան քաղցր է լինում մեկն, չէ՞։ Աղբ չի, մինչև դու աղբ չես համարում։ Ինքը թանկ է, որովհետեւ ասում է ինչ որ շահեր, շահ օգուտ։ Ինչ որ շահեր վնաս համարեցի, միայն թե նրան ունենամ։ Այսինքն թանկ է։ Մի օր մի հատ ցենց խոսանք, մի օր մի հատ բան եղավ, Աստված սրտից դրեց մի հատ թանկ բան կար, տայի ուրիշին, օրտնեի ուրիշին, ասի Աստված ջան հարց չկա, տալիս եմ մի հատ հիման աղոտ կարեցի, ասի մենակ խնդրում եմ, էլի ինձ արա իմ համար անարժեք լինի էդի։ Ոսես տամ, ու ասեց ինչ ես կարծում, երբ որ ես նենց անեմ, որ դա անարժեք լինի քեզ համար, դա զոհ կլինի իմ համար։ Զոհ կլինի իմ համար դա։ Չէ, քանի դեռ թանկ է քո համար, ու դու հանում ես իմ ասածով, իմ ասացի համաձայն։ Այսինքն արժեքա զրկի իմ աշկերին, ասեցի արժեքա զրկի։ Հա, մի քանի տարի հետո կարող է դա անարժեք մի բան է, լսե, չէ, քանի թանկ է քո համար, որտեվ զոհը ինքը թանկ բանն է։ Մենք տեսնում ենք աղքատ որբևայրին էլ, երբ որ գումարը գցեց, երկու լումա էր, բայց ինչքան արժեքավոր էր իր համար, թանկ էր իր համար։ Դրա համար այս հոգու հետ հոգով պետք է ապրենք Աստծո խոսքը։ Հոգով պետք է ապրենք Աստծո կամքը։ Մենք Աստծո խոսքի ծառաներ ենք Սուրբ հոգով։ Մենք Աստծո խոսքի ծառաներ չենք, մենք հոգու ու խոսքի ծառաներ ենք։ Ամեն։ Հոգին ու խոսքը պետք է շաղախված, զուլված լինի իրար հետ։ Այդ դեպքում կյանք է տալիս։ Այդ ժամանակ իրականում համ քեզ է կյանք տալի, համ ովքեր որ քեզ լսում են, նրանց է կյանք լինում, վերջի ծառա Ես մտածում եմ ծառայության մեջ, մեր բանտերի ծառայություն, վերականգնողական կենտրոնի ծառայությունը որ կա, ես մտածում եմ ինքը իրանով այս կյանք չի լինի իր մեջ։ Ծառայողի կյանքի մեջ կյանք եղավ, կտարածվի ծառայության մեջ։ Ծառայողի կյանքի մեջ հանձնում եղավ հիասթափություն, դա է տարածում վարակվում կոպիտ ասած։ Դրա համար ես մի օր կանգնեցի, ասի Տեր, խնդրում եմ
կյանքով լցրու ինձ, որ այդ կյանքը տարածվի։ Հիսուս Կերակրի ինձ, որ կերակրեմ։ Չի լինի, այլապես չի լինի քարոզներ նայելով, բաներ նայելով, անգիրանելով ինչ-որ բանով գնաս կերակրես, դու պետք է ստանաս երկնքից համապատասխան կերակուրը, որտեղ դրված ես։ Ու տաս, որովհետև ամեն մարդ չի, հա, ամեն մարդ չի այսպես ասեմ, ամեն կերակուր չի, հասկանում ես, որ տվյալ պահին, տվյալ մարդուն պետք է։ Դու պետք է հասկանաս այդ պահին ինչա պետք, ինչ տաս։ Օրինակ մարդը եթե ջրի կարիք ունի, դու հա աղի մի հատ բան տուր։ Սխալա ջուր պետք է տաս այդ ժամանակ։ Հա, կսպան է։ Հալելույա Հիսուսին, բարի Տիրոջը, հալելույա։ Զրույց է բացում թեմայից թեմա քուրեր եղբայրներ, բայց իրոք չենք ուզում կտրվենք այն աստիճանի լծված ենք Տիրոջմով, Տիրոջ սիրով եւ վստահ եմ դու էլ եւ այսօրվա այս խոսքը ոչ թե միայն պատմություն էր կամ ինչ-որ դատարկ խոսք, այլ այս խոսքը իսկապես շատ մեծ զորություն ունի եւ այն քո կյանքիդ համար, քո կոչումը հաստատելու համար, քո տեսակը Քրիստոսի մեջ ինչ պետք է անի Քրիստոսով բացահայտեցիր դու այսօր եւ այո Քրիստոսակենտրոն կյանք, որի արդյունքում դու դառնում ես հաղթական եւ մի բան էլ որ վերցրեցի սա էր որ սիրտ ունենանք ծառայելու եւ այդ սիրտը Քրիստոսն է Սուրբ Հոգին է մեր մեջ դնում իր խոսքի արդյունքում մենք չենք կարող ինքներս մեզանից սիրել եթե չունենք Աստծուց տրված այդ սիրտը որտեղ այդ սերը երկնքից է գալի մենք չենք կարա սարքենք այդ սերը։ Այո, մի այսպիսի բան եմ Facebook-յանի մեջում գցել, եթե Աստված մեր մեջ սեր դրած չլներ, այն մեզ չենք կարա։ Մենք անգամ տարբերակ չունենք Աստծուն սիրելու։ Եթե այդ սերը Աստծուց չի։ Այո, եթե Աստծուց դրված չլներ, չէր պահանջի Աստված մեզ։ Այո։ Արթուր ջան, ինչ հաճելի է քեզ զրուցել։ Ժամերով մենք հիմա անջատելու ենք եւ մի քիչ պիտի հաղորդակցենք իրար հետ Արթուրի, որովհետեւ գիտես հիանալի է։ Քո աղոթքով եթե կարելի է։ Ամեն։ Աստված օրհնի ձեզ, ելնես, Աստված ձեզ որտեղ էլ կանչի, Աստված ձեզ որտեղ էլ տնկի, հաջողության մեջ լսիր Աստծո ձայնը։ Ամեն տեղ։ Չհպարտանաս սուտա սխալը Տիրոջ տվածով, Տիրոջ արածով, sense մեկ էլ գլուխդ պտտվի, չէ, հա, բոլորի այդ լավ եղի, անկախ նայից որտեղ կբարձրացնի քեզ Աստված, բոլորի այդ սիրով եղի, անկախ նայից որտեղ կբարձրացնի Աստված քեզ։ Ու հաջողությանդ մեջ միշտ լսիր Աստծո ձայնը։ Ամեն։ Սիրելի Հիսուս, շնորհակալ ենք այս հրաշալի առիթի համար, խոսքիդ համար, հոգուտ ներկայության համար։ Շնորհակալ ենք Տեր իմ Աստված, քույրերիս, եղբայրներիս համար, որոնք հետևում են, դիտում են, որոնք զոհում են, որոնք ներդրվել են այս կյանքի մեջ, հոգևոր կյանքի մեջ, այս ծառայության մեջ, Տեր իմ Աստված, քո հոգևոր դաշտի մեջ ծառայելու մեջ, Տեր, շնորհակալ ենք այս ռադիո եթերի համար, այս վայրի համար, Աբրահամ եղբորս համար։ Տեր ջան, ստեղից թող միայն ու միայն առողջ կերակուր, վիտամիններով լիքը գնա քո ժողովրդին, որովհետև մենք գիտենք աշխարհի տարբեր ծայրերից կերակրվում են Տեր իմ Աստված, թող որ առողջություն լինի Տեր, հոգևոր կյանք են այս կերակուրները։ Սիրում եմ քեզ, օրհնում եմ քեզ, շնորհակալ եմ որ կանչեցիր, հավատարիմ համարեցիր, դրեցիր քո դաշտում ծառայելու քեզ։ Ամեն Տեր։ Օրհնյալ Աստված, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, շնորհակալ ենք։ Ամեն։ Ամեն։ Փառք Տիրոջը սերի քուրեր եղբայրներ, սիրում ենք ձեզ շատ, մնացեք խաղաղությամբ։ Մարանաթա, Տերը շուտով գալու է։ Կհանդիպենք վաղ առավոտյան ժամը 9-ին։ Արթուր ջան, շնորհակալ եմ եղբայր։ Շատ հաճելի էր։ Տերը օրհնի ձեզ, սիրում ենք ձեզ։ Տեսություն։